Բարև ձեզ, բարի երեկո ձեզ, մի վարքյան, մեկ հատ հղումները ուղարկեմ և այսօրվա մեր զրույցը կունենանք հետաքրքիր, բայց արդեն սովորական դարձած թեմայով ցավոք սրտի սովորում ենք, վարժվում ենք, որ մեր հետ քաղաքական առումով այսպես են խոսում, հալա։ Եվ սկսեմ այսօրվա երաժշտությամբ, քանի որ գնալով մանկապարտեզի սիմպտոմատիկան շատ է խորանում Թավշյա իշխանության մոտ, ես որոշել եմ իրանց առհասարակ իրանց վերաբերյալ լայվերի ժամանակ երբեք չհնչեցնել դասական երաժշտություն, որովհետև չի կարելի տենց կոմպլիմենտի ենթարկել նման հիմարների։ Այսօրվա ամբողջ այս շոուն, որ ես կբացատրեմ ինչու է կատարվել, ինչպես է կատարվել, ազգային ժողովի շոուն, գումարած Նիկոլի առավոտվա շոուն, գումարած դրան հետևած Նիկոլի թերթի շոուն, հետո Նիկոլի թերթի մասին այստեղ այնտեղ զանգահարող լրագրողների շոուն, ու այդպես էլ ոչինչով չպատասխան չստացած Լավրովյան հայտարարությունը, այս ամեն ինչը այսենց deconstruct եմ անելու մի տեսակ ողբի էլեմենտներով, որտեղ հանգիստ կարելի է ողբալ, որ մենք, в общем, մեկ էլ հասել ենք այս վիճակի։ Николь ջան, тебе посвящается цалатана. Канал Теремок ТВ представляет песенки для детей. Ez lriv duet, Kyank. Lriv duet, Николь ջան. Սայմուշկա այս ծրտուզ։ Չեմիչե օպերա, Չեմիչե Ռախմանինով, Չեմիչե Շոստակովիչ։ Антошка, пойдем-ка. Նիկոլ, գնանք գործ անելու, Նիկոլ։ Խնդրում ենք։ Копать картошку. Дили-дили, краля-валя. Это мы не проходили, это нам не задавали. Дили-дили, Որտեղ էր տրալիվատանում, Նիկոլ ջան։ Լատապայի դպրոցում։ Քեզ չես սովորացրել։ Պարամ, պամ, պամ, չես սովորացրել պետություն կառավարելու, ղեկավարելու նուրբ արվեստը։ на гармошке, Антошка, Антошка, сыграй на гармошке. Այսօր քո նվագած գարմոշկենը։ Զուզվել ես քո լայվերն է, ես քո լայվի երաժշտությունն է։ Այսա, բաղազային ռազգ։ Трали-вали, это мы не проходили, это нам не задавали. Дили-дили, трали-вали, это мы не проходили, это нам не задавали. Рам-пам-пам, рам-пам-пам. Антошка, Антошка, готовь к обеду ложку. Այս արդեն սաղ կապանա։ Антошка, Սաղ կապային, գնում են գործ անելու ազգային ժողովում, չեն կարա։ Չեն կարա։ дили-дили, Այ, ալենը տրալիվայց արել։ не посильно, скажу теперь едва ли. Дили-дили, трали-вали, это враг не по силе, откажусь теперь едва. Дили-дили-дили-дили, Պարքևավճարներից չեն հրաժարվում, գործ անելուց հրաժարվում։ Подпишись на канал Չէ, не подпишусь на канал Կյանք ջան, այս անցողիկա, այս պոպուլիզմը գնալու է ռադելնի, գնա իրա բոստանները, գնա իրա մայլեքը ու այլևս չերևա։ Այսօր нельзя подписаться ու ոնց էր ասում, դրանց подделяться, не поделяться нельзя, չի կարելի։ Այսօր այս ամբողջ շոուն, որով համենվեց ամբողջ լրահոսը, հրաշալի ապացույց է այն հանգամանքի, որ Նիկոլը շարունակում է մնալ մեր երկրի լավագույն դեղին մամլո լրատվամիջոցի, լավագույն դեղին խմբագիրը, որովհետև բոլորը մոռացան կարևորագույն թեմաները։ Ես չեմ մոռացել, սաղ այս բզիկ անելով քեզ հիշացնելու եմ Նիկոլ ջան, համարյա ոնց պինցետով այս քթիտ մազերես այսպես անեմ գցեմ շբրտեմ այն կողմ։ Այս ամեն ինչը կատարվում է, որպեսզի չխոսվի ինչի մասին,
Տարամ Լավրովի հայտարարությունների մասին։ Մի շաբաթը Նիկոլը գտնվում է տվայտանքների մեջ, ինքը չգիտի դրա տակից ոնց դուրս գա, Փառք Աստծո եկավ երկուշաբթին եւ եկավ երեքշաբթին, կարելի է ամբողջ ԿՊ-ական ապուշների հավաքածուին քշել ազգային ժողով եւ ստիպել, որ մենք ազգային ժողովում լսենք հետաքրքրաշարժագույն հայտարարություններ, հետաքրքրաշարժագույն կերպարների կողմից, որոնց այնտեղ գտնվել է առհասարակ շատ մեծ կասկածներ է հարուցում, շատ անհասկանալի։ Հեսա լսենք ամենայն հայոց եղջերուի հայտարարությունը, давайте եղջերու, давайте։ Ալեն Սիմոնյան իմ խելը կնդակցում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերների խոսքերի համար։ Չեմ կարող չխոսել, ընքանի մանունը տրվեց, ուղղակի չեմ կարող չխոսել, ասեմ նախագծին ամենայն Առատիցիրիկու եղնիկների մասին ենք խոսում, կյանք։ Տիկին Սամսոնյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես ամուսնացած եմ, առաջարկում եմ իմ մասին ավելի քիչ խոսել, դա տգեղ է դիտվում, ասեմ։ Դու ես տգեղ դիտվում։ Որտեղ անընդհատ իմ մոտ տպավորություն է, որ ձեր մոտ ինչ-որ մանյակալ բան է, բայց ես ձեզ չեմ պատասխան, ես պատասխանել եմ ձեր փեշի հետևում պահկված Էդմոն Մարոկյանին, որը որ մեկ Գյորգիսյանին է խնդրում, որ իր տեղը ելույթ ունենան, մեկ ձեզ է խնդրում, որտեղ ինքը չի իշնում մեր մակարդակին ելույթ չի ունենում։ Ամբողջ ազգը չի ուզում իշնի ձեր մակարդակին։ Միշտ պատասխանելու եմ, ասելու եմ այն ամենը, ինչ մտածում եմ։ Давайте։ Ես հասկանում եմ ծանր տարավ, երբ որ ես Միքայել Մինասյանին Միշիկին բան ասացի, ոչինչ, տենց էլ անում, բոլորս գիտենք։ Չգիտենք։ Կարող եմ ասել, որ թիմի մասին խոսելիս, երբ լսեցի, որ դուք խոսում եք, հիշեցի ապրիլի 16-ը 2018 թվականի, երբ որ ես իմ ընկերների հետ այստեղ ու շատերը մահանալուց բրծան, ես ձեզ գրում եմ։ Այս կերպարը ազգային ժողովում է։ Խմբի մեջ գրում եմ, ասում եմ, խնդրում եմ դուրս եկեք փողոց, իմ համար չէ, դուրս եկեք երևանցիների համար, ու ձեզանից որևիցե մեկը դուրս չեկավ։ Իսկ այդ ժամանակ Էդմոն Մարոկյանը ստեղ ընդդիմության տեսիլք ստեղծելու համար, որպեսզի Սերժ Սարգսյանը հանգիստ ընտրվի, Սերժ Սարգսյանին առնվազն 15 անգամ Սերժ Սարգսյան, պարոն Սարգսյան էր ասում։ Մենք ասել։ Դրա մասին կխոսենք հետո, ես կպատմեմ շատ բաներ, որոնք գիտեմ, թե որտեղից։ Давайте պատմեք ուժը, 2 տարի է, պատմի այ եղնիկ։ Անպայման պատմեք, դա միայն դու ես, դուքով կխոսես սրանից հետո Կեթաս Միշիկիդ հետ դույով կխոսես։ Կեթաս Միշիկիդ հետ դույով կխոսես, հա։ Եվ իմ քայլը խմբակցությունը հանգստ հոգնածը դու ես։ Չի կարելի, պարոն Մարոկյան։ Հանգստացի, քաղաքական տրապ կա, հանգստացի։ Քաղաքական տրապ կա, հոգնած։ Դալիճում լրություն չի կարելի։ Իմ քայլը խմբակցությունը կողմ կքվեարկի, շնորհակալություն։ Չի կարելի։ Չի կարելի, բա դուք ոնց եք մտել, չի կարելի գոռացող, հիշում ես Արփինե Հովանիսյանի հետ ոնց էր խոսում, որ եկել խցկվել եք ազգային ժողով տերորի եգի ենթարկում, ինչը չի կարելի կյանք։ Այս ամեն ինչը ծրում է երկու կարևորագույն խնդիրներից մոլորի ուշադրությունը, այո, ես գտնում եմ, որ սա շեղման տակտիկա է, դա պոպուլիզմ 101, այսպես ցանկացած պոպուլիզմի դասագիրք, ցանկացած պոպուլիզմի վերաբերյալ քաղաքագիտական դասագրքերում գլուխ ձեզ կբացատրի այս ապուշագույն տրյուկների մասին, որովհետև փաստացի վատնվում է շատ թանկարժեք ժամանակ, որը պետք է ամբողջովին տրամադրված լինի կորոնավիրուսի համավարակի ստեղծած իրավիճակի դիմակայման հետ, սակայն այդ ուղղությամբ աշխատանքներ չեն վարվում եւ մենք ունենք պոպուլիստական հիմար շոու այն իշխանության կողմից, որը չի հասկանում ինչ ասել է ազգային միաբանվածություն հսկայական մեծ ճգնաժամի պայմաններին միասին դիմակայելու համար, թե արտաքաղաքական եւ թե ներքաղաքական դաշտերում։ Մենք ունենք абսոլют իմբեցիլների հավաքածու ազգային ժողովում, որին փողոցակրատիան բերել է իշխանության։ Եվ այս հիմար շոուն կատարվում էր, որպեսի համալրվի Նիկոլի Առավոտյան մեծագույն ստախոսությունը, մեծագույն, այսպես տխմարագույն, որ չգիտեմ, նորմալ երկրներում ինքը իր կերպարը պետք է հրաժարական տված լիներ, ռադը քաշած լիներ։ Ինքը ուրեմն հայտարարություն է անում, որ կոմունալ վճարները չեն լինելու, 1 տարի գրեթե շարունակվելու է այս ստեղծված ճգնաժամը, որի պայմաններում տնտես վարող բոլոր ֆիզիկական եւ իրավաբանական սուբյեկտները չեն կարողանալու եկամտի նորմալ աղբյուրներ ապահովել, այդ պայմաններում հնարավոր չի լինելու որևէ տեղ ժամանակավոր ճամփորդել եւ բնակվել աշխատելու նպատակով, հնարավոր չի լինելու արտահանման եւ ներկրման նույն
ռիթմերը պահպանել, 2 տարի տևական ապիկար կառավարման մեթոդների հետևանքով չկան ուղղակի ներդրումների եւ ներդրումային հոսքերից ստեղծված ինչ որ բարձր ապահովության մասնավոր սեկտորի համար ու շատ գեղեցիկ այսպես հմուտ ձևով բնականաբար գող փիսոյի ձայնի տոնայնությամբ Նիկոլ էլ չէր խժխժում ինքը հայտարարում է որ փաստացիորեն փառապանց 90-ականները վերադառնում են Հայաստանի Հանրապետություն չեք ունենալու լույս չեք ունենալու գազ որովհետեւ ինքը այս պայմաններում նաեւ վատթարացրել է բոլոր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ Իրանի հետ Եվրոպան ձեզ ոչ մի բանով չի ապահովելու այս ամբողջ ընթացքում գումարած դրան իր ապիկար իշխանությունը դեմ է տրվել պատին իրենց իսկ վարած Արցախյան բանակցությունների հետևանքով ստեղծված հիմարագույն փաստաթուղթը ստորագրելու գրավականով իրենք պարտավորված են այդ փաստաթուղթը ստորագրել ու մենք լրջագույն քննարկումներ լսելու փոխարեն լսում ենք այս քաշքշուկները լսում ենք հայհոյանքներ ազգային ժողովի դահլիճից լսում ենք իրար հայոյող ուժեր Փաստացի լուսավոր Հայաստանը հայտարարել է, որ կառավարությունը ունի փող, որպեսի կոմունալ խնդիրներին այսպես տիրություն անի, իսկ կառավարությունը հանձինս Նիկոլի առավոտյան հայտարարում էր, որ իրենք չեն պատրաստվում այդ գումարը ոչ միտեղ ներդնել, դա իրանք ներդրում չեն համարում, իրենք համարում են ծախս Այն, որ իրենք ապօրինաբար պարգևավճարներ են ստացել, ապօրինաբար եւ գաղտնիորեն աշխատավարձեր են բարձրացվել, ինքը չի համարում վատնում եւ ծախսեր, ոչ անհրաժեշտ ծախսեր, այլ ինքը համարում է, որ իր հանցավոր անգործության պատճառով ստեղծված տնտեսական ծանրագույն իրավիճակում գոյություն ունեցող միջոցներից քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց գումարներ տրամադրելը կլինի այսպես անիմաստ ծախս, որովհետև մենք դեռ չգիտենք 1 տարի հետո, ճգնաժամից հետո ինչպիսի պայմաններ կլինեն երկրում, տիպը հələ սևորը հիմա չի, սևորը հետո է գալու, հետո մենք կտեսնենք այդ գումարը այն ժամանակ կտանք քաղաքացիներին, թե չէ, ու նույն ընթացքում մենք կարդում ենք, նույնիսկ այս շաբաթ սկսած, արդեն 2 շաբթի օրվանից էլի կարդում ենք պարգևավճարների վերաբերյալ նորություններ Եվ սա բավականին վտանգավոր իրավիճակ է, որովհետև փաստորեն մենք նույնիսկ տեսնում ենք ցույցեր իբրև թե իշխանության դեմ Սորոսականների, Սորոս ազգիների եւ մնացած փողոց փակածների կողմից, այսինքն պոպուլիզմը в полном расцвете, էլի Հայաստանում սենց հիմա սենց իրաց թվում ազատ քաղաքացի ասելը նշանակում է դու ես գալիս փողոց ու պրոստը բանել փողոց ես ինչ որ փակում, ինչ որ մեկի սպառնում ես, ասում ես ես ազատ քաղաքացի եմ եւ այլն, ես գտնում եմ ես կասեմ որն է ավելի ճիշտ լուծումը տվյալ պայմաններում, բայց ես ուզում եմ այդ ճգնաժամի վերաբերյալ Նիկոլի հիմնական բաց թողման մասին ուղղակի քիչ ամենում անց տանիքներից արդեն գոռամ для особо тупых հատկապես եղջերավոր խոշոր եղջերավոր եւ մանր կճղակավոր ԿՊ-ական տուպых որոնք վեր են ընկած ազգային ժողովում ինչ որ ձոներ են ձոնում այս տխմարագույն ավանակին որը իշխանության ղեկին է նստած ու իր մասին հենց այդ բարերով պետք է արտահայտվել Երբ որ դու հայտարարում ես, հիշում ես, որ լայվ մտար, երբ որ կորոնավիրուսը նոր էր սենց տնգլացրել ուղեղի ցալքերում ինչ որ բջիջներ, ու դու նույնիսկ ներողություն չխնդրեցիր քո սխալների համար, արտակարգ իրադրության պայմաններ հայտարարելու փոխարեն փողոցներում հակահիգիենիկ ձևով քեզ պահելու ու պինցետով կորոնավիրուսը հեռացնելու շոու երկազմակերպում, դու հայտարարություն արեցիր որ աշխարհում չկա երկիր, որը ունի ապացուցված դիմակայման մեթոդաբանություն կորոնավիրուսի դեմ, ինչը ամբողջովին սուտ էր, հենց այդ օրը, երբ որ դու այդպես խոսում էիր, Համաշխարհային առողջապահության կազմակերպությունը իր սայթում հրապարակել էր Չինաստանի փորձի ամբողջ վերլուծականը եւ տվել էր հստակ մեթոդաբանական պրոտոկոլ առայն, թե ինչպիսի մեթոդներով կարելի է դիմակայել։ Ու քո աշխատակազմում ոչ ոք քեզ մոնիտորինգ չէր կատարել նման կարևորագույն փաստաթուղթը, անկախ նրանից թե ովքեր ինչ են մտածում համաշխարհային առողջապահության կազմակերպության մասին, մենք գտնվում ենք այսօրվա ժամանակակից աշխարհում։ Այնպես որ ես սա գիտակից քաղաքացիներին եմ դիմում, մնացած կոնսպիրոլոգները կարան հերթ կանգնեն, սպասեն կամ լայվեր անեն այն մասին, որ ես շպիոն եմ։ No problem whatsoever։ Ճշմարտությունը նա է, որ գոյություն է ունեցել մեթոդաբանություն, պրոտոկոլը հանձնվել է տվյալ իշխանությանը, եւ տվյալ իշխանությունը ժամանակին դիմակայելու փոխարեն փողոցներում ընկած Մարտի 1-ի հանրահավաքի քարոզություններ իրականացնում եւ դրան հաջորդիվ իրականացնում էր իր այոյի շոուն։ Իր հակասահմանադրական
հակաժողովրդավարական, հիմարագույն, ապուշագույն այոյի շոուն, ըստ որի ինքը ցանկանում էր Սահմանադրական դատարանից հեռացնել Հրայր Թովմասյանին, որպեսզի Ռոբերտ Քոչարյանին նստացնի բանտ, որպեսզի Արցախյան հիմնախնդրի լուծման գործում կարողանա փուլայինի ժամանակ ինքը սենց հեզիկնազիկ ժպիտով ստորագրի այն լուծման տակ, որը ընդունելի է ադրբեջանական ժողովրդի համար։ Այս ամբողջը Արցախի մասին է։ Հիմա այսօր երբ որ դու դուրս ես եկել ու ասում ես որ չգիտենք այս ճգնաժամը ինչ բնույթի կենթանի է որքան է տևելու ինչպիսի վնասներ է հասցնելու վնասների հաշվարկման մեթոդաբանություն չգիտես առհասարակ դու դրանով չես զբաղվում դու ընկած մենակ ռեյտինգով ես դու երկրում գործ անելու փոխարեն դու պրոստը որպես դեղին մամլո լրագրող ռեյտինգդ ես ուզում ապահովես ամեն օր այս աղբանոցը որ այսօր այս խոշոր եղջերավոր անտակտ կենթանին ազգային ժողովի ամբիոնից, այսինքն այնտեղ երբ որ դու կանգնում ես, քո դիմացի շարքում կատարվել է ազգային ողբերգություն։ Այդ աթոռներին նստած են եղել հսկայական տրամաչափի ազգային գործիչներ, որոնք իրենց մահկանացուն են կնքել այդտեղ մարդասպանի ձեռքերում, մարդասպան, որի հետ գործարքի է գնացել այս տվար անասունը։ Ու այս խոշոր եղջերավորը կանգնած ամբիոնում, հանում քո դեղին մամուլային ռեյտինգի, չգիտեմ ինչին, ինքը կանգնում է ու այս բարերով սկսում է խոսել ընդդիմության հետ, անկախ նայած ընդդիմությունը ինչ է թե ինչ չի։ Եթե ընդդիմությունը Նիկոլի հետ համաձայն է, ուրեմն լավ եւ պուպուշ եւ լեգիտիմ ընդդիմությունը, եթե Նիկոլին ասում է դու շան տղա ես, ինքը վատ ընդդիմություն է։ Գլխավորագույն կետը քո այսօրվա, երեկվա, ցանկացած այլ օրվա լայվերում նայա։ Մարտի 1-ի հանրահավաքի այդ քո հիմար լայվերին հաջորդիվ ամենակորած մեխը նայա, որ դու համառորեն, տխմարորեն, ենքո սենց ամեն ինչից փախուստի դիմելու ես տղայավարի քո պատասխանատվությունը քո վրա ստանձնելու փոխարեն, ես փախնելու կլյաուզնաներ սարքելու, քո այդ իներցիայի մեջ ընկած, դու չես հասկանում պահի լրջությունը առայն, որ դու փաստացի ունեցել ես օրվա հրամայական մասնագետների ռեկոմենդացիաներ, որ դու հենց այս պահին պետք է ինքնամեկուսացման կարանտինային պայմաններ ապահովես երկրում եւ հասկանաս պահի լրջությունը, դու դրա փոխարեն շարունակել ես պինցետով հեռացնել եւ փիփերտ սխտորի ապուրով բուժել կորոնավիրուսը ու առհասարակ կորոնավիրուսը ում շունն է։ Դա կոչվում է հանցավոր անգործություն, օր, եթե դա դիտավորյալ ես արել, որպեսի հետո կարողանար այդ հիմար տեղորոշման օրենսդրությունը, բանկային գաղտնիքի օրենսդրությունը, չգիտեմ, սեփականության բռնագանձման օրենսդրությունը, ու այնքան շատ է, հակաիրավական փաստեր, հակաիրավական նորմեր, սահմանադրությունը խախտող բազում լուրեր, այսպես օրենքներ անցկացնել, որպեսի Սահմանադրական բազում հոդվածներ խախտող օրենքներ ընդունել, որպեսզի քո օրակարգը առաջ քաշես, որովհետև չես լսել մասնագետների, դու չես հասկացել պահի լրջությունը, ու սա այն, որ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսը ունի հսկայական աճ, ու առհասարակ ընդհանուր ռեգիոնում քո արտաքաղաքական ամբողջ նիշան այնքան ընկած է, քո ռեյտինգը այնքան ընկած է, որ ոչ մեկ քեզ օգնության չի գալու, եթե նույնիսկ գան դրա դիմաց իրան գեոքաղաքական շատ մեծ, այսպես գին են մեզնից պահանջելու, դու մեզ սաղից բերեմ մցրել ես փորձանքի մեջ, դու չես ընդունում քո պատասխանատվությունը, դու պարտավոր ես հրաժարական տալ, կազմելով ճգնաժամային միջանկյալ կոալիցիոն կառավարություն, ուրիշ ձև տվյալ կրիզիսի ժամանակ չկա։ Ու ես քեզ որպեսի աշկդ կողեմ, թե ոնց է ամեն ինչը կատարվում։ Ես քեզ կխոսեմ Հունաստանի օրինակի մասին, որ քո արտգործնախարարը կորոնավիրուսի դիմակայման հարցերի հետ կապված, որ ոչ թե Զանգահարի արտգործնախարարին Գերմանիայում, այլ խոսա այստեղ առողջապահության նախարարի հետ Հունաստանում, որովհետև that makes better sense, որովհետև նույն գերմանական մամուլը, նույն անգլիական մամուլը, նույն Guardian-ը այսօր հրաշալի մեծ վերլուծական են տրամադրել Հունաստանին, նաև Bloomberg News-ը կնգաթ հարցրու, եթե ուղեղը մի քիչ տես ցալքերը աշխատում ԱՄՆ դեսպանի հետ հանդիպած ժամանակ, որտեվ ԱՄՆ-ն է պոպուլիզմի օրերով, այսինքն ջրերը ընկած քո նման չի անդրադարձել ոչ մի բանի, որ հասկանաք, որ Հունաստանի կառավարությունը, հանրապետական իշխանությունը, որը եկավ եւ փոխարինեց քո նման պոպուլիստ հայվանների, իրենք նախորոք տեղեկացված են եղել այդ չինական դիմակայման մոդելի վերաբերյալ։ Հնարավոր չի դու ունենաս առողջապահության նախարարություն 21-րդ դարում եւ տեղեկացված չլինես, թե որոնք են ամենալավ, ամենաճիշտ մեթոդները, անկախ նայած Ամերիկան դրա մասին ինչ է մտածում, անկախ նայած Ռուսը դա ոնց է օգտագործում, չգիտեմ Իրանում ինչ է կատարվում։ Մեր այստեղի վարչապետը
Ինքը ականջալուր է եղել բժշկագիտության որոշակի կոնտինգենտի հորդորներին, որոնք ովքեր իրենց բացատրել են, որ առաջին իսկ դեպքի ժամանակ պետք չի սպասել առաջին հարյուրյակին հիվանդների, ինչպես որ մնացած երկրներն էին անում, այլ պետք է առաջին տասնյակի դեպքում մաքսիմում կարանտինային ինքնամեկուսացման պայմաններ ձևակերպելը, ոնց են ասում, ընձեռել, կնայք, ձեռնարկելը։ Ու այդ միջոցառումների հետևանքով ինչքան շուտ ես դու կանխում, ինչքան շուտ ես դու այդ կարանտինը հաստատում, այնքան ավելի քիչ են լինում վարակի տարածման առհասարակ տոկոսայնությունը ու այնքան ավելի կարճ է տևում այդ կարանտինը խիստ, բայց կարճ։ Իսկ երբ որ դու բարձի թողի ես մատնում, դու ստիպված ես լինելու շատ մեծ սահմանափակումներ մտցնել, անգամ եթե ռեժիմի թույլատում ես դու տալիս, բիզնեսները չեն կարողանալու լիարժեքորեն գործել։ Ու դա ոչ թե քանի որ կորոնավիրուսը սաղ աշխարհում ու ոչ մեկ չի դիմակայել, ու դու ես խոսացել, չէ՞, այն տխմար հայտարարություն են հմեկից որ հելեր էշեշ դուս էր տվել, որ աշխարհի շատ երկրներում նշում են Հայաստանում ուրեմն կորոնավիրուսի դիմակայման միջոցառումների մասին, որպես քաղաքացու հանդեպ լավագույն չգիտեմ ինչ, ես իմ գրողս երցավ։ Դու հասկանում ես, որ քո պարետը իր անունով է ստորագրում, երբ որ SMS է ուղարկում, որ քո ԿՊ-ի ռեյտինգը աճի, հասկանում ես, քո շան տղություն է, այս ճգնաժամի ժամանակ, այսինքն քո անունի, քո ռեյտինգի, չգիտեմ ինչի հետևից ընկած ելնել ես, ծիծաղից մեռնում ենք, մենք Հունաստան չգիտենք ով է պարետը։ Առողջապահության նախարարը վերին աստիճանի համեստ մարդ դուրս է գալիս 6 րոպե օրական, մաքսիմում 14 րոպե, բացատրում է ինչ է կատարվում երկրում, ու վсё, ուսախ գնում են աշխատելու։ Ոչ մեկ լայվեր չի անում քո նման, ոչ մեկ շոուներ չի կազմակերպում պարլամենտում, ոչ մեկ չի գալիս խցկվում մեր կյանք, որ մեզ ապացուցի, որ իրանք մեր մասին են մտածում։ Ես փողոց եմ դուրս գալիս գիշերը, չգիտեմ, տեղ վազելու եմ գնում շանս, չգիտեմ, 20 կիլոմետր ոտից տակ եմ տալիս, ոչ մեկ ինձ չի խանգարում, որ ես մաքուր օդ շնչեմ։ Ոչ մեկ չի գալիս ասում, իսկ դուք հավատում եք ԿՊ-ին, իսկ դուք հավատում եք ԿՊ-ի առաջնորդին եւ իր նշանակած պարետին, եղավ պարետ, խլվլա սարա, դու անգամ չփորձես ռեյտինգը բարձրացնես Սեսյանի, իմ ռեյտինգը պետքա բարձրանա։ Այս էշություններով ոչ մեկ իրանց քաղաքական օրակարգով քաղաքացիների տներ չի լցվում, հասկանում ես, այտենց մենք գիտենք, որ կառավարությունը ճիշտ է գործ անում։ Մենք չպետք է առավոտից իրիկուն նստենք մտածենք, թե դուք ընկաթեթ ինչ խոսացիր, դուք ինչ զղտկվեցիք, ինչ գրեցիք, այս բարերը պետք է օգտագործել, զզվցրիր թողիր արդեն քո դեբիլագույն լայվերով։ Դու եր խոստացել, որ բոլոր կոմունալ ծախսերը փակելու ես, բոլորի։ Ու ես լայվ էի արել, ասում եմ, այս հիմար խոստումները, որ տալիս է, ո՞նց եք դուք սրան հավատում։ Դու ոնց կարաս այդ բոլոր կորուստները, չգիտեմ, այս ինչը վճարես, որտեղից է վճարելու, եթե ամբողջ բիզնեսն է կանգնում։ Այստեղ առաջին իսկ օրվանից կարանտինը մցրել են, ինքնամեկուսացում մցրել են, այսօրվա Bloomberg նորությունները կարդա, լսի, վիդեոյով նայի, դու տենց երևի կարդաս չես հասկանում, անգլերեն այդքան չկա, կարող նկարներով տեսնես, դու լսի Հունաստանի туриզմի նախարարի հարցազրույցը Bloomberg Financial-ին ու տես թե ինչպես Հունաստանը լինելով Եվրոմիության այն աղքատագույն երկրներից մեկը 2008-ի ճգնաժամից հենց հազիվ նոր էր սկսում դուրս գալ։ Ճիշտ կառավարման մեթոդաբանություն օգտագործելով, ինչպես կարողացավ կանխել հիվանդության տարածումը ու առաջին դիրքումը ամբողջ Եվրոմիությունում իր դիմակայման միջոցառումների շարքում։ Իսպանիան խայտարակ վիճակում է, Իտալիան խայտարակ վիճակում է, Գերմանիան փորձում մի քիչ ուշքի գալ, Ֆրանսիան ու Անգլիան փակ վիճակում են, Իտալիան մինչև տարվա վերջ туриզմի ամբողջ ուրեմն էպոխայում սեզոնին ամբողջովին փակ է լինելու, իսկ հույները հասկացել են ինչ է կատարվել։ Ու դրել են ինքնամեկուսացում, ու դրել են կարանտին։ Այս շաբաթ մենք ունեցել ենք 2 օր, երբ որ ոչ մի մահ չի եղել տվյալ հիվանդությունից։ Ու հիմա այսօր հայտարարություն է լինելու կառավարության կողմից, բոլորը դրան են սպասում, թե ինչպես են միջոցները գնալով թուլանալու, որովհետև ամառը լինելու է տուրիստական շրջան ու ինչպիսի միջոցներ են իրենք ձեռնարկելու, ինչպիսի փաթեթավորմամբ վիզաների դիմելուց քաղաքացիները ինչ տեստեր պետք է հանձնեն, ոչ թե վակցինաներ ու պետք է չիպավորվեն, որ նոր գան հայը Հունաստան բանտած էշություններ չի լինելու։ Պրոստը տեստ եք հանձնելու, որ դուք բացասական եք դուրս եկել ձեր ռեզուլտատը, ձեր արդյունքը։ Այսքան բան ու համապատասխան միջոցառումները ամբողջ երկիրը ստերիլ ձևով մաքրելու, կղզիները, հյուրանոցները, ռեստորանները, նոր պայմաններ աշխատանքի եւ այլն, բայց երկիրը աշխատելու է։ Ու սա առաջին փորձն է ամբողջ Եվրոմիությունում
Առաջին փորձն է հետ կորոնավիրուսային էպոխայում բիզնեսի վերադառնալու եւ հետաքրքիր ձևով կյանքը կազմակերպելու վերաբերյալ։ Ու այստեղ պատրաստվում են դա իրականացնել, այսինքն դու չունես որևէ արդարացում, հասկանում ես, այս պետությունը, որտեղ 12 միլիոն է ապրում, ավելի քիչ per capita այդ հիվանդությունը բռնկում ունի, քան մենք Հայաստանում, որտեղ փոքր մի կտոր միտիկ է Հայաստանում։ Մի փուջուր Հայաստանում դու չկարողացար կառավարել արտակարգ իրադրությունը, դու չկարողացար հասկանալ, թե ինչպիսին են ռիսկերը։ Դու լայվ ես արել ու ասել ես, որ կորոնավիրուսի ժամանակ հսկայական հնարավորություններ են բացվելու, հա, սկզբում շատ վատ ալնելու, հետո միանգամից շատ լավ ալնելու։ Այդպես մենք իմացել ենք 90-ականներին։ Այն որ քո կորանտեր հերը, այդ տեսություններով պրիխվատիզացիայով զբաղված իմенно պրիխվատիզացիա, ինքն ու իր աղբերը ու իրաց թայֆ են, այդ թայֆից դու սաղ կյանքը զղտկվել ես, լիքը կերան, թալանեցին, ռադները քաշեցին, ոչ մի բան չշինեցին, մեկ էլ եկավ Ռոբերտ Քոչարյանը ու սկսեց ճանապարհաշինություն, ու սկսեց ցեղասպանության ճանաչում, ու սկսեց, չգիտեմ, այս զարգացումները, բանկային սեկտորի զարգացումը, IT սեկտորի զարգացումը եւ այլն, այդ սաղ սկսեց։ Այդ ոչ թե Լևոնի շնորհ, տիպը եթե Լևոնը տես քանդած չլներ, Ռոբերտ Քոչյանի արած գործը տես չէր երևա, այդ է քո դեբիլ լոգիկան, տիպը դու հիմա մեզ սաղիս ես չքանդես, տոմտնստան ինչ ասեմ։ Մարդիկ չեն կարա նույնիսկ արտագաղթեն, բայց իրանց դու սովամահության ես մատնելու։ Դու մատնում ես ժողովրդին սովամահության քո հիմար կարճամտության հետևանքով։ Դու աբսոլյուտնը նիսոզդն երկիր կառավարելու գործի համար։ Քո մեջ մի հատ երկիր կառավարելու ընդունակ բջիջ չկա։ Քո ամբողջ էությունը մենակ կլաուզը գրել է ու կլաուզը արտահայտել է։ Տիպը ինչ։ Ավելի լավ է դու մնաս երկիրը քանդես, բայց բոլորը ընդունեն, որ մնացած սաղ նախկինները վատն է, չկա նախկիններ ու նորեր, այդ սաղ տղեկը ու աղջիկը, որ հելնում լայվեր են անում, ու յանում թե ցույցեր են անում, ու յանում թե ինձ գրում են, դու հիմա նախկինների կողմից ես, թե Նիկոլի, թե ժողովրդի։ Ես Հայաստանի Հանրապետության կողմից եմ։ Ես աբսոլյուտը անձնավորված չեմ տեսնում որևէ քաղաքական դաշտ որևէ երկրի հանդեպ եւ նույնիսկ գլոբալ առումով ինձ անձերը հետաքրքիր չեն ինձ ձեր կրքերը այս կամ այն անձի հանդեպ որ սրան սիրում եք նրան ատում եք այս ինչը սրա սենսն է այն ինչը նրան է աբսոլյուտն է հետաքրքիր չի որովհետեւ այդ ձևով պետություն չի կառուցում այդ ձևով քաղաքացիական գիտակցություն ունեցող եւ գիտակցություն ունեցող հասարակություն առհասարակ չի կազմվում եթե դուք ուզում եք որ երկիրը շարունակի խուժանավարի փողոցավարի օխլոկրատիա լակոտակրատիա սցենարներով ապրի աշխատի դուք на правильном пути ճիշտ ճանապարհին եք գտնվում շարունակեք փախարակել շարունակեք լինել այսինչինը причем այտենց գրում են նրանք ովքեր այսինչին կամ այնինչինն են ու հերիքա խոսակ ժողովրդի անունից հերիքա ասեք որ դուք սորոսի ծռերի մեջ եք հանուն ժողովրդի հերիքա ասեք դուք չգիտեմ ՀԿ եք մտել հանուն ժողովրդի այնիչի մեջ եք մտել հանուն ժողովրդի հանուն չգիտեմ ինչի պետքա հասկանաք սկզբունքային մտածելակերպ պետության հանդեպ հարգանքի բոլոր էլեմենտներով Չկա այսինչի մարդ ու այնիչի մարդ կան քաղաքական լիդերներ, որոնք 30 տարի Հայաստանի Հանրապետության անկախության կայացման ճանապարհին կատարել են հսկայական գործ։ Ուզեք, չուզեք, հավանում եք, չեք հավանում, այն որ փողոցում քայլելուց թքում եք, մեկ էլ ձեր թուքը կպավ, չգիտեմ, սխալ տեղին դուրները չեկավ, կամ այո զամբաղ դիվան եք քշում, բիսեդկա եք քշում, մի երկու հատ պատմության գիրք եք կարդաց, ձեր հայատի մոզգ վալոդը ձեզ մի երկու հատ խելքա տվել, դուք որոշել եք, որ դուք դրա հիման վրա կարաք երկիր կառուցեք եւ այլն, այդ սա օխլոկրատիա է Սաղ պոպուլիզմը, փողոցային մտածելակերպ է, իսկ մեզ պետություն կառուցելու համար պետքա քաղաքակրթական մտածելակերպ, նշանակում է, որ դուք պետքա կրթվեք որպես քաղաքացի, նշանակում է, որ պետքա հասկանաք, ունենաք Հայաստանի Հանրապետության ինչպիսին լինելու ընկալում, ու այդ տեսլականից հասկանաք, որ կան բաներ, որոնք վեր են Ցանկացած դիվան քշողի ու բիսեդկա քշողի ուժերից, օրինակ Արցախի հողը պահելը, օրինակ Արցախյան հիմնախնդրում ստատուս քվո պահելը, մինչև Ալիևի կլանը շունչը փչի, աղքատանա, փողը պրծնի, սատկի ու մենք վերցնենք այն ինչը որ մեզ պետք է։ Նման ձևով ապրում շնչում է Իսրայելը, որը ամբողջ 48 թվականից այս կողմ երբևէ չի ընտրել մի վարչապետ, որը չի ունեցել ռազմական անցած ճանապարհ, որովհետև իրենք վերջամփա ունին Պիթասնին Սասուն, հա Քաջերի հողը իրանց է սպասում, то есть սաղ Պալեստինա պետք է իրանցը սարքեն։ Ու իրանք պատրաստ են 40 տարի, 50 տարի, 60 տարի դեգերեն ստատուս քվոյի մեջ պային 1000 հատ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիա ուտեն իրանց հասցենյակ, պատրաստ են ամեն ինչի, բայց իրանք իրանց հողից 2 սանտիմետր հետ չեն կանգնի։
ու իրանք երբեք ոչ մի փողոցային, այսպես կլաուզա գրող, զզվելի կերպարի, որ զենք չկա բռնած սաղ կյանքը, չեն տա իրանց վարչապետի օֆիսը, հասկանում եք։ Այդ չի նշանակում, որ իրանք Նետանյահուին են սիրում, ավելի շատ քան Իցխակ Ռաբինին, կամ չգիտեմ, այս մեկը մտածում է, որ Արաֆատը вообще-то կիրթուգրագետ մարդ էր, այդ կապ չունի։ Որտեվ պետությունները ապրում են այնքանով, որքանով իրենք ունեն ազգային ռազմավարություն, որը իրենց ինքնության կայացման գործընթացում պետք է ունենա շարունակական զարգացող էվոլյուցիոն գործոն, ինքը պետք է ապրի այդ ռազմավարությունը, անկախ նրանից վարչապետի աթոռին նստողը լիբերալ արժեքներ է շնչում, արտաշնչում թե պահպանողական արժեքներ։ Ու եթե ես տեսնում եմ, որ մենք այսօր բանակցությունների մեջ ընկած այս փակուղիում, որտեղ հայտնվել ենք Նիկոլի օրոք, որովհետև ինքը որոշել է, որ կա Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, որը պետք է ունենա սուբյեկտայնություն, ինքը որոշել է, որ Սանկտ Պետերբուրգի, Ժնևի եւ Վիեննայի պայմանավորվածությունները պետք է բանակցային process-ից հանրադանել, ինքն իրենից տենց այդ բաները որոշել։ Ու ինքը հիմա հայտնվել է այն փակուղում, որի մասին մեզ հայտարարում է Լավրովը, ասում է դուք հասկացել եք, ձեր մեջքի հետևում ինչ է կատարվել։ Ու սա բացատրելու փոխարեն, ու սրա վերաբերյալ վիվդներ անելու փոխարեն, այսինքն մի կողմից կորոնավիրուսի, հա, ամբողջ այդ ճգնաժամը, մյուս կողմից անդադ շարունակվող Արցախյան հիմնախնդիրը ցույց են տալիս, որ մենք ունենք ապիկար, անգործունակ, գործից առասարակ չհասկացող հիմարների հավաքածու իշխանություն, որը 2 տարի էր մինչև Արցախյան ընտրությունները։ Արցախին այսպես կոմատոզ վիճակում էր ուզում բայր, տիպը ես եմ քու թթվածին տվող, այսօր ուզեմ կշնչես, վաղ ուզեմ չշնչի, այսօր ուզեմ կշնչես, վաղ ուզեմ չշնչի։ Այս վիճակներով պահած։ Ու հիմա այս տխմարագույնը ինչ որ լայվեր է անում։ Առավոտը մտնում է լայվ, ես ձեր կոմունալները չեմ վճարելու։ Եղունգ ունեք, ձեր գլուխը դուք քերեք։ Անեն ստացվեց, որ հարուստները, ովքեր լսել են, որ ես ասել էի, որ կոմունալները չենք այսպես բանանելու, լույսը չենք անջատելու, իրանք սկսեցին չվճարել, որովհետև իրանք մտածում են, որ այդ գումարը ավելի լավ է պահեն, ինչ որ ներդրում անեն ու չգիտեմ ինչ անեն։ То есть դու այն ռեզերվը, որի մասին Մարուկյան ասում է, որ կա փող, հա? Փող կա։ Դու ասում ես այդ փողը հիմա չծախսեմ։ Պահեմ տեսնեմ ես մի տարի որ պետք է տևես ճգնաժամը մեզ ուրա տանում հետո տենանք ծախսենք թե չծախսենք բայց մասնավոր բիզնեսը չգիտես ինչի այդպես մտածելու իրավունք չունի то есть մասնավորը քեզ հա վճարի քո պատճառով քեզ իշխանության բերած Պողոսը որը չի աշխատում դու ոնց էիր ասեն որ աղքատություն է իրանց գլուխներում իրանք աշխատել չեն սիրում իրանք չգիտեմ պորտաբույցներ են ու չգիտեմ ոչ էս պորտաբույցներին պետքա վճարի այդ աշխատունակ այդ ինչ որ եկամտի որոշակի եկամտի տեր խավը իր աշխատանքից համկո Պողոսին դիվան քշող պետքա հովանավորի ու իր վարդուշ ցակնգան ու իրանց չգիտեմ Վալոդիկ տղուն ու ես եմ էլ ում չգիտեմ ինչի մի բիր ժողովուրդ առանց աշխատելու վերընկածա պրոստը 4-5 տարին մեկ հելնում է փողոց ցույց է անում սորոսականների բաների տակ ցած Պուտինը սենց չինենցա ռուսական բազանթո դուզ գա Նիկոլա մեր վարչայցից էշություններով ազբաղված ու մեկ էլ քեզ պետք է փողտա քո կնգան Բա դուք ինչ պետք է անեք կյանք, այսինքն դու ոչ մի բան չանես, քո Պողոսները, որ ուղեղներում աղքատություն է, իրանք ոչ մի բան չանեն, մնում են աշխատունակ մասան, որ սաղիդ պետք է տիրություն անի, ու դու դա անվանում ես ժողովրդավարություն 21-րդ դարի կառավարման մեթոդաբանությամբ, really? Խոսքի մարդիկ այտենց խոտ են, դեմոսը խոտակ էր, այդ աստիճան խոտակ էր, որ դու պետք է ասես լայվով սենց մտքեր ինչ որ սենց, պադիլայցա ըլնես, ու դու այդ պղտոր ջրերից սենց չորու մաքուր դու զգաս, այդ ոնց է ալնելու դա, դու կոնկրետ 90-ականների սցենարը իրագործում ես Հայաստանում քո ապիկարության պատճառով, դու չես կարա մեղադրես աշխատունակ մասին, հատվածին, ով ունի բիզնեսներ, ով ունի ինչ որ եկամտի աղբյուր, որը եսիմ վաու, եսիմ ինչ չի, քո ժամանակ նոր միլիոնատերեր չեն հայտնվել Հայաստանում, գիտես, այդ շատ վատ բան է Մենակ սամ բան, լվիկ սամոնա մենակ, ինչ ազդիկ սեփականատեր չգիտեմ ինչի, այս պահի դրությամբ դու, հա, այն մի շոուն էլ որ կազմակերպել ես, ընկել ես Յուքոմի հետևից կյանք, սաղի հետևից ընկել ես, որ կնգատ փողեր գցվեն, ու այս շոուն էլ կազմակերպում ես անընդհատ, Միքայել Մինասյանի դեմ ես դուզ գալիս, Միքայել Մինասյանին երևի տենց հասկանում ես, որ ինքն հենց որակյալ ընդդիմություն է ու քեզ այն մավին բանից անելու, մզպպզե անելու, որովհետև գիտակից մասն հասկանում, որ գիտակից իշխանություն է պետք Իսկ դու անգիտակից ես, դու որոշել ես ոչ թե դու գիտակից մեկը դառնաս, դու որոշել ես գիտակիցների դեմ պատերազմ մղես։ Ու դու բարձրացնում ես Միքայել Մինասյանի ու Սերժ Սարգսյանի ռեյտինգը, հալալա քեզ կյանք, Ռոբերտ Քոչյանի ռեյտինգն էլ ես բարձրացնում։ Մենք սկսել ենք իրանց ուրիշ անկյունից դիտարկել։ Քո շնորհիվ։
Merci beaucoup, դրա մեջ ոչ մի խնդիր չկա։ Ու մի տեսակ դաշը կոմպլիմենտ է, որ քեզ որպես ընդդիմություն կամ մրցակից այդ կալիբրի մարդիկ են հասկանում ես, որովհետև դու մունդար ես, դու չկաս այդքան։ And it's the absolute truth. Ես չեմ գնալու խճճվեմ Դիլիջանի պավարոտներով պալիտ կարեկնի հայտարարություններ անեմ մի բանի մասին, որ սիրուն ես յուղաներկով եմ տենում, թե ինչքան մունդար ես։ Դու իսկես որ նկարում ես մունդար ես երևալու, հասկանում ես։ Դու ոնց կարող ես գնալով խորացող կրիզիսում մարդկանց սպառնալ, իրենց գումարներ չես տալու, պետության ռեզերվները չես տրամադրելու, Թուրքիան, այդ քո սիրած Թուրքիան, ռեզերվները հանե թափել է ժողովրդի վրա այս պահի դրությամբ, ինքը իր ռեզերվում սղություն է ստեղծել Ամերիկայից պարտք է վերցնելու, որտեվ շան տղություն է, դու պետությանդ մեջ փող ունենաս, ու դու չհոգաս մարդկանց կարիքների մասին, շան տղություն է։ Բայց դու ուզում ես այդ կլասին հələ գնաս քամես, որ կոնդեղ չգիտեմ չի չորացնողները, պլան աճացնողները, եսի մինչերը լֆի սամոնեն մնացած ովքեր են քո սրտի ազնիվ սեփականատերերը, գիտես դրանց։ Որ Լևոնի թվի վարիանտ, դուք այդ 10%-ով ամբողջ կապիտալը կենտրոնացնեք ձեր ձեռքերում, մնացած ժողովուրդը ապրի մութ ու ցուրտ դվա։ Որտեվ հիմի խոսքի հələ ամառ, հա, ասենք այնտեղ չգիտեմ, Բոստաններից Բադրջան, Կարտոլ, Մարտոլ, ինչ որ տենց բաներ, հա։ Բա որ ձմեռը եկավ ու գազը լույսը ու ամեն ինչ այս վիճակում է ու ոչ մի բիզնեսը չի փթթելու, որովհետև մնացած երկրների մեծ մասը փակ են լնելու ու չկա այդ քո գյուղատնտեսական հրաշքը, որ սաղ աշխարհը գալու է իմենը քեզնից ինչ որ գյուղատնտեսական եսի մինչեր առնի, չկա այդ բանը։ Դու ո՞նց ես դրա տակից դուրս գալու։ Դու ցեխը շպրտում ընդդիմության վրա սենց ժամանակ, դու երեք լայվը չես նայել, երեք չարաչորը չես նայել, փիսոյով լայվ էի արել, որսես թեթև տաներ։ Ես քեզ պատմել եմ Իսրայելի օրինակը, չէ, 3 անգամ 3 ընտրություններ են հաստատվել, 1.5 տարվա ընթացքում 3 հատ վերընտրություն է կատարվել, ժողովուրդը չի ընդունել Նետանյահուի այսպես բացարձակ հաղթանակը։ Չի ստացվել։ Նետանյահուի ու Գանցի կուսակցությունները իրար են հակել 1.5 տարուց ավել է։ Ժողովրդավարական որակի կրիզիս է այնտեղ։ Այնտեղ ոչ մի չի ղժղժում քո նման, այնտեղ ամեն ինչ էլ կա Նետանյահուի դեմ հարուցված գործեր, կա որ իրան պետք է իմպիչմենտի ենթարկեին, հիմա այդ գլխավոր դատախազը, որ այդ իմպիչմենտի գործերն էր կազմում, այսօր հայտարարություն է անում, որ երկրի արդարադատության նախարարը եւ չգիտեմ Նետանյահու թայֆից մի երկու հոգի իր գլխին սարքում է, որ ինքը պաշտոնազուրկ կլինի եւ այլն, բայց այդ ամեն ինչը կատարվում է պոլիտ կորեկտնեսի նորմատիվների մեջ, որով Իսրայելի ժողովուրդը իրենց ուշադրությունը երկու հիմնական թեմաներից ոչ մի ձև չեն շեղվում։ Մի թեման կորոնավիրուսի ճգնաժամն է, ոնց պետք է դիմակայեն։ Այն մյուս թեման Իսրայելի կողմից ապօրինաբար 67 թվականից այսքան վերաբնակեցված տարածքներն են, որոնք իրանք Տրամպին առնելով լավ էլ արել են, տղայից դու էլ առնեիր, Տրամպին էլ առներ, Պուտինն էլ առներ, առնելով ուզում են հիմա այսպես քանի աշխարհը sense խառը վիճակներում է, բոլոր այդ ապօրինի վերաբնակեցված տարածքները լեգիտիմացնեն։ Հասկանում ես, քանի պաշկա իրավաբանը աշխատում, որ այդ սաղ տարածքները իրանցը դառնա, ու իրանք թքած ունեն քանի տարի կսպասեն։ Կարող առաջիկա 50 տարիներով դաշը իրանք իրանց համար որ լեգիտիմացնեն, չէ՞, աշխարհը չի ճանաչելու։ ՄԱԿ-ի շրջանակներում չեն ճանաչելու, թքած ունեն։ Իրանք հիմա այդ գործով են զբաղվում, ու իրանց հասարակության ուշադրությունը աբսոլյուտ շեղված չի դրանից։ Չնայած այս քաշքշուկները վերևներում կատարվում են։ Դա նորմալ է, դա պետք է լինի։ Ճիշտ լեզվամտածողությամբ, ոչ թե ես ինչի փեսան, չգիտեմ ինչ է, դու եսի ինչի վաստակ ես, դու սենց բան ես, չի ասում, չեմ եկանում դրանց բառերը կրկնեմ։ Ինչ դες քո աղջիկ կպշնիցաները մի խոսացեք էլի արա, մի խոսա, դուք մի ելեք, մի այդ ամբիոնին մի մոտեցեք, զզվելի եք դուք արա։ Անես դեբիլ եք, անես դեբիլ բաներ եք խոսում, չեմ ուզում դաժե ցիտեմ ձեզ, դաժե անունները չեմ կարում հիշեմ։ Մի խոսացեք, երեխեք, դուք բան չեք ջոգում պոլիտիկայից, մի խոսացեք։ Այդ էշությունները Իսրայելում չես տենա, հասկանում ես, ամեն մեկը մի հատ Իսկանդեր է, հելում խոսում ամեն մեկը Իսկանդեր է։ Դու նես պետք է խոսես, որ ազգի պետության շահ ոչ միտեղ չքայքայվի։ Ու հա, ես չեմ ուզում, որ Թուրքիայից Հայաստան մոնիտորինգ անող հատուկ ծառայությունների աշխատողները տենան, որ իմ պարլամենտում իրար հետ քֆուր քյաֆարով են խոսում, չեմ ուզում։ Իմ ազգը 3 միլիոն է, Իրանը 80 միլիոն է։ Այն ինձ պատերազմով է սպառնում։ Ուրեմն դաստոյստվո ունեցեք, որտեղ դրանից թուրքը չունի, դուք դաստոյնի ձեզ պայքարը։ Հա, ու թուրքը նայում է։ Ու այդ պետք է պրինցիպիալ լինի ձեր համար։ Որ թուրքը ամեն անգամ հայի նայի ախու վախ քաշի, տակը լցնի։ Դուք պրինցիպիալն ամեն օր գործի գնալուց այդպես պետք է ձեզ պահեք։ Հասկանաք, որ թուրքը քեզ նայում է։ Ոնց կուզենար թուրքը քեզ տեսներ, ալեն։ Այդ ինչ խոսալու ձև է։
Ես ձեզ այտնում եմ, որ ես ամուսնացած եմ, որտեվ ձեր մեջ ինչ-որ մանյակային, հա, մենք քո դարակի պարունակությունն ենք տեսել նկարներով։ Քո հիմար ապուշը ռոլիկն ենք տեսել, ախմախ։ Ты о чем вообще? Քեզնից պետք է թուրքը սարսափի, քեզնից ճիշտ ցեղասպանության ճանաչում պետք է սպասի։ Նվեր ես դու թուրքի համար։ Դու եկել են բանի թուրքի առաջ խոնարհվող են դեբիլոիդ աղջիկը։ Մի արեք այդպես դիշովի բաներ, արա։ Այդ երկրում հիմա Իսրայելում իրան կոալիցիոն կառավարություն են կազմել։ Իրար ատում են։ Կոալիցիոն կառավարություն են կազմել, որովհետև կա գերակա շահ, կա այդ ճգնաժամը, ու կա այդ հողերի հարցը։ Ու մարդիկ կոնկրետ աշխատում են։ Ու կա պաշտպանության նախարար Ծայրահեղ Աչակողմյան կուսակցությունից, այն ինչի մեջ սորոսականները օրինակ մեղադրում են մեր պաշտպանության նախարարությանը, մեղադրում են adekvatներին, ասում են, որ իրենք ծայրահեղ պատրիարքալ, ագրեսիվ, պատերազմի լեզվով խոսող կերպարներ են, չգիտեմ, էլի պաշտպանության նախարարությունից ինչ լեզվով պետք է խոսա, պատրիարքալ չլինի, ագրեսիվ չլինի, չգիտեմ, ինչ չլինի։ Չնայած մերը կոչվում է պաշտպանության բանակ, չէ՞։ Իրանց պաշտպանության նախարարը Իսրայելի, Ծայրահեղ Աչակողմյան, հենց որ կոալիցիոն կառավարության կազմավորումը հայտարարվեց, ու իրան գործար կնքեցին իրար միջև։ Ես հաջորդ օրը ինչ հայտարարություն արեց ու ինչ զախոդ արեց։ Ապրիլի 27-ին Սիրիայի տարածքում Այն օպերացիան, որի մասին ես եմ իմ լայվերից խոսացել, հուսամ դու տեղեկացված ես, որ կոչվում է Momentum, օպերացիա Momentum, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իսրայելի հետ համակարգված ձևով իրենք թիրախավորում են Իրաքի տարածքում իրանական շահերը ներկայացնող ստորաբաժանումներին, իսկ Իսրայելը նույն գործոնը իրականացնում է Սիրիայի տարածքում։ Ու Նավտալի Բենեթը հայտարարություն անում, ասում է, որ մենք այսօրվանից սկսած հայտարարում ենք, որ այսուհետ Իրանական, պրո-իրանական շահերը ներկայացնող խմբավորումների Սիրիայի տարածքում ոչ միայն թիրախավորվելու են մեր կողմից, որպեսզի մենք իրանց վերահսկելի պայմաններում պահենք, այլ մենք միացնում ենք հաջորդ կնոպկեն, օպերացիա Elimination։ Մենք սկսելու ենք իրանց վերացնել։ Ու կյանք գյուլել են։ Ալ-Քոզի ղեկավարներից 4 հոգի ապրիլի 27-ին գյուլել են։ Իրանք արդեն ոչ թե բեռնատարներ են օրինակ խփում, որտեղով ասենք որոնցով զենք է փոխադրվում։ Իրանք կոնկրետ իմացել են, այ SSS սպայական անձնակազմը որտեղ է հանդիպելու, գնացեք գյուլել են։ Այսինքն այս կորոնավիրուսը շարունակվում, ամեն ինչը շարունակվում է, բայց դու տես ազգային շահը ինչ է նշանակում։ Դու քանի է թուրք գյուլած կաս, դու հասկանում ես, որ Իսրայելում երբ որ իշխանությունն է գալիս, երբ որ ինչ-որ մեկը իր տեխնացությունն է դնում, որ դառնա որևէ քաղաքական, այսպես կարևոր պետական օֆիսի հավակնորդ, Իրանք ուրիշ ստատիստիկա են նայում։ Իրանք ոչ թե նայում են, թե դու քանի հատ սորոսական ցույցի ու տրեյնինգի ես մասնակցել, իրանք նայում են քանի հատ արաբես դու գյուլել կյանք։ Ինչքանով է արդյունավետ քո արաբ գյուլելու տեխնիկան։ Ոչ թե որ սրանք իրանց աչքերն էլ էր վախվորած, մերն էլ բան, տենց էշություններով զբաղվող չկա։ Դու ինչով ես զբաղված, դու մեզ ուր ես տանում։ Դու մեզ տանում ես, որ յուքոմը, չգիտեմ, էսյան, էնյան հայտարարություն ես տարածում քո մամլո խոսնակը քո կնգատ հերթում մի հատ երզություն է գրում։ Մի շաբաթ է Լավրովը Պանդորա ящիկը սաղ Կավկազի չափով, մենակ Հայաստանի խնդրով չի խոսացել, Վրաստանի մասին էլ է հետաքրքիր բաներ ասել, Ադրբեջանին էլ է հետաքրքիր բաներ ասել, բայց մենք հենց ենք Հայաստանում ենք, Հայաստանը այդ աշխարհի բանն է, կենտրոնն է, ըստ բոլոր փողոց փակածների, մենակ Հայաստանին է բոլորը գիտեն։ Ինքը ցույց է տալիս, որ ռուսական քաղաքականությունը, այս հիմիկվա Ռուսաստանի ներ քաղաքական կորոնավիրուսային ճգնաժամի պայմաններում չի թողելու, чтоб ты доигрался, հասկանում ես, ինքը չունի այդ ժամանակը, ինքը քեզ չի թողելու, որ դու լոքշն ասած այշություններով զբաղվես։ Ու մենք սաղ սպասում ենք, թե դու դրա մասին ինչ ես ասելու, ոչ թե անանիմ կա գրես այդ թերթում։ Փաստաթուղթ կա, փաստաթուղթը ենթադրում են նախ եւ առաջ մեր զորքերի դուրս գալը որոշակի տարածքներից, որից հետո բացվում են ինֆրաստրուկտուրալ ճանապարհները, ենթակառուցվածքային նավթամուղ, գազամուղ, չգիտեմ, այնտեղ ճանապարհներ, երկաթգիծ եւ այլն, որ թուրքը գա, սիրուն խոդով լցվի, ընկնի Ղարաբաղ։ Ղարաբաղն էլ Լավրովին մի տեսակ բացատրում ասում է, ինչքան թուրքը կլցվի Ղարաբաղ, այնքան თუ հայ փախստականները գնան Ադրբեջան լցվեն։ Տարասովն է սիրուն հոդված է գրում։ Ասում է, պրինցիպի այդքան էլ հավասարազոր չի դա, որովհետև Ադրբեջանից եկած փախստականները Ղարաբաղի կարգավիճակի տեսլականով իրանք հարց լուծող են, իրանք իտոկ տվող են։ Բայց եթե հայը Ադրբեջանից գնացած հայ փախստականը, եթե պետքա վերադառնա Բաքվում ապրի, ինքը Բաքվի ստատուսի վերաբերյալ ոչ մի ասելիք չունի։
Հա շատը եկավ ընդ ապրեց, այդ մի 250,000 հոգին ասենք թե hypothetically։ Դու կարգավիճակն եք ծախել, հասկանում ես։ Այն կարգավիճակը նույն ֆորմուլայով, որ ուզում են Պաղեստինի ծախեն, հələ մի բանը 50 միլիարդ դոլար վրեքները տան։ Ու չեն վերցնում իրանք փողը, ու իրանք չեն ծախվում։ Ասում են, եթե մեռնելու ենք, մենք մեռնելու ենք այս հողի վրա, առանց մեր հողը ծախելու։ Իտո մեռնել, մեկը մեռնելու ենք։ Գոնե ասում են պատվով մեռնենք։ Դու ինչով ես զբաղված, հիմա յուքոմի պատմություններ հանելով, հետո քո լրագրողները զանգեն, ասեն գերորդ նախագահի գրասենյակ հարցնեն, ինքը ինչ կարծիք ունի այդ տուֆտության մասին, որը գրել է քո մամլոք հարտուղարը քո կնգա թերթում։ Հա դու մանգոից դուս մնացած չես արա, մանգոից էլ եք ես դուս գցե։ Սերժ Սարգսյանը միակ քաղաքական գործիչն է այսօր Հայաստանում, որը կարա գնա այս-ինչ այն-ինչ երկիրը, այն-ինչ բանակցությունների ու ասի Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենակ այս մի գործիչն է, որ կարա այդ ասի։ Եթե դու իսկապես ուզում ես անկախության կարգավիճակը պահպանես, դու հող չես հանձնում, ոչ մի փաստաթուղթ սեղանին չի եղել այս կոմենկոմ, դու չես ուզում ես մարդուց։ Ու դու տիպը իր այն հսկայական հրաշալի հայտարարությունը Արցախի վերաբերյալ, Լավրովի հայտարարությանը հետևած ՀՀԿ-ի հայտարարությունը, ուզում ես ջրես, ինչ ասես դեբիլոիդ շոուներով, տիպը ԼՀԿ-ն հելավ ազգային ժողովում չգիտեմ ինչ ասեց, հետո Ալենը հելավ ԼՀԿ-ին բան ասեց, հետո սաղ հայկական համացանցը Facebook-յան, սաղ սկսեց գրել, օ, ես ինչա կատարվում, հələ տեսեք Ալենը ոնց է խոսում ԼՀԿ-ի հետ, չգիտեմ Էսյանեյան, ինչ ես ջրում կյանք, հələ Լավրով ես ջրում, երկար ես ջրելու, շքամա տևելու ես ամեն ինչը, Հայկոն քաղաքապետարանում շոուի է կազմակերպում, ակազվույց ինչ-որ մեկին գործից հանելա, այդ գործից հանոցի տոլի բանը, հորքուրը տոլի մորքուրը, միտե գրածա մորքուրը, մի ընդդիմադիր մամլո միջոցում, մի մյուս ընդդիմադիր միջոցում է գրածա հորքուրը, հիմա տոլի հորքուր, տոլի մորքուր, գալիս է քաղաքապետարանում նիստի ժամանակ, դռների հետևից սկսում է ինչ-որ բաներ գորգռալ, որ իրա քրոջ կամ աղբոր տղեն մի հատ տազից այս մի հատ լագոդ է, այդ լագոդին գործից հանել են, պետքա հենց այս պահին, հենց այս նմոտին պետքա վերականգնվի, որտեղ իրանց լավ աշխատող այդ քաղաքապետարանը չի տեսել, ու սաղ նորությունները դրա մասին են։ Սաղ նորությունները, այս խժբժանոցն է, ջղայնիկներ ջան, ազգային ժողովում նիստը պրծավ, կարում եք իմանեք ջղայնիկ դնեք, welcome, անեց կրթեմ այս սաղկյանքներդ մեծանակ չմորանակ, Արցախյան հիմնախնդիրը կոնկրետ դրված է սեղանին, տնտեսական խորագույն ճգնաժամը կոնկրետ դրված է սեղանին, երկու հատ պապ կա, եթե դու վարչապետ ես, եթե քո մեջ կա մի հատ վարչապետ ես, կես տիզանոց մի հատ մոլեկուլ, եթե կա քո սաղ այդ սիստեմիտ մեջ, որն է տրամաբանականը, դու ինչով պետք է զբաղվելուց լնես այս պահին, այս ապուշություններով, այս հիմարությունը սոցցանցեր լցնելով, թե այդ հարցերը լուծելով, ու այդ հարցերը դու չես կարա ԿՊ-ի շրջանակներում լուծես, որ այդ հարցերը համահայկական հարցեր են, դրա համար պահանջում է, որ դու համագործակցես, թե ՀՀԿ-ի, թե ԲՀԿ-ի, թե ՀՅԴ-ի, թե Արամ կաթողիկոսի, թե Գարեգին կաթողիկոսի, թե Երուսաղեմի թեմի, Թեհրանի թեմի ու սաղ եվրոմիութենական հայության հետ, արա քոնը չի այդ պետություն, արա, դու մեր ծառան ես, ասել ես, չի խոնարվում ես, մեր առաջ ծառայում ես մեզ, լավ չես ծառայում, ամանները լավ չես լվում, կյանք, կեղտ ավրեն, ամեն անգամ, որ պետք է այդ ամանը օգտագործեմ, անունտերով կեղտ ավրեն չորած, որտև լավ չես լվացել, ես եմ լվում թազուց, որ նոր օգտագործեմ, սրանք համահայկական խնդիրներ են, որոնք եթե մենք չլուծենք, 90-ականները այդ ծապ ծլնգոց է թվալու, ժողովուրդ ջան, դրա համար եմ սենց խոսում, Այն ինչ որ 90-ականներին ապրել ենք, это նիշտո, հասկանում եք, այն ամենի հետ, որ հիմա է գալիս։ Եթե Պուտինը չկարողացավ Ռուսաստանը բռնել ու պահել այն ստատուս քվոն, որը ինքը պահում է Սիրիայում հանձինես Թուրքիա, եթե Թուրքիան իր սանձից այ կես սանտիմետր դուրս եկավ, ձեզ ուտելու են, հասկանում եք, դուք սիրիացուց լավը չեք։ Սիրիայում ապրող քրիստոնյա եզդի քրդից դուք լավը չեք, հասկանում եք, ոնց բացատրեմ ձեզ, ուրիշ լեզով բացատրեմ, որ այս լակոտը գործիչ չի հասկանում, ջղայնիկ դիր, որտև լակոտ է, ինչքան ջղայնիկ դրես ենքան ասելու եմ լակոտ է, ու իրս աղ լակոտները, ով այսօր ցույցի դուս եկե, ժողովուրդն է ռոլիկները շեյր անում, էտ էլ են մյուս բանը, սորոսնյակը, սարրասնյակ, էլ ընգել ես քուչեկը էլի, զզվծրիկ թողիկ, Քուչա չի Հայաստանի Հանրապետությունը, առավել ևս Սորոսի քուչա չի,
Լևոն Բարսեղյանի տղեն Յանում թե 300 կիլոմետր կապանից հələ քշեկել է Երևան, որ ցույց անի վարչապետի օֆիսի դեմը, որովհետև оказывается Իրան մեղքի զգացողությունը տանջում է, որ ինքը 2 տարի առաջ ինչ որ ապիկար լակոտի բերե դրել է դարձրել է իշխանություն։ Ինքը մեղքի զգացողություն ունի։ Կյանք, դու ասում ես, կյանք չես, յախք դու Նիկոլ քեզից ավելի Նիկոլ կարելի է հələ ինչ որտեղ, որտեղ օքեյ, բայց դուք շատ ուրիշ եք, շատ զզվելին եք։ Դու չես Դու հերդ չեք, դու չեր ասում, որ ուզում ես քո ադրբեջանցի ընկերների հետ Երևանում կոֆե խմես։ Դուք չեք այդ ադրբեջանական ֆիլմի փառատոն կազմակերպողը, ռուսական ռազմաբազայի դեմ ցույցեր անողը։ Ինչա, չի գնում, չի կարում, պրոարևմտյան թև մտնի, պապայի դու քեզ պաշտոններ տա, դու պետք է գաս ցույց անես, կամ այն մյուս ցույց անողը, որ երեխու անունը Նիկոլ էր դրել։ Really? Բայց պոպուլիստ հայվաններ եք երկուսը, դες պոպուլիզմը որ բացատրելուց եմ ժողովրդի, կասեմ ես մեկը Լևոն Բարսեղյանի տղեն, մեկը են մարդը, որ իր երեխանը Նիկոլ էր դրել խոսքի։ Ո՞վ է տենց բան անում այս դարում, այ ժողովուրդ, չէ՞ միջի Գիտլեր կամ էլ Օսամա Բին Լադեն։ Ո՞վ է տես դիշովի բաներ անում, ու սրանք տիպը իրանք ցույց են անում Նիկոլի դեմ։ Անդե ծռերը բան, էլի սց խառնվել են Նիկոլը սենց չինենց է այսյան, բա, yeah։ Որտեվ դուք պաշտոն չեք ստացել, շատ զգուշ եղեք, այս լնգուլավազները, որ այսինց քուչեկն են ընգնում, հենց են քուչեյնոցն է, որի մասին խոսացել է Վազգեն Սարգսյանը, սա լիբանանացում է կոչվում, գյադեք ես կոմ, գյադեք են կոմ, 2 տարին մեկ, 3 տարին մեկ, 4 տարին մեկ, ու հայ երկիրը դատարկվում է, ու հայ Իսրայելն ու Թուրքիան իրանց քաղաքականությունն են վարում մեր երկրում, ինչից եք բռնվելու, ինչ եք անելու։ Յանım պատասխանատվության զգացողություն իրան վատ ազգում, որ դրան վարչի։ Արա սաղ կյանք էդ Նիկոլին գիտեք, որ կլյաուզնիկ սատկում է, սաղ կյանք, ես էլ եմ իմացել, ձեզ է գիտեմ։ Գիտեմ, որ կլյաուզնիկ հայվան է, գիտեմ, որ դուք էլ եք կլյաուզնիկ հայվան, գիտեմ, որ Սորոսի փողերով եք ապրում, շնչում, արտաշնչում, ինչ ցես դժգոհ կյանք։ Եկեղեցու դեմ արշավ ես կազմակերպում, LGBT դաստիարակչության ձեռնակները գրում, որ դպրոցներում պետք է քարոզ արշավ կատարվի։ Ինչով եք զբաղված, դուք ինչ եք անում, հա? Դու պետք է ցույց անես հիմա Նիկոլի դեմ, իսկականից մեկը ինձ լավ ստատուս էր գրել, ասում որ տենում եմ ովքեր են Նիկոլի դեմ ցույց անում, քիչ պաշտպանեմ Նիկոլին։ Նիկոլ, եթե դու էլ ուզեցել ես ինչ որ տենց ազնիվ նկրտումներով վարչապետ դառնալ, դու հասկանում ես, որ չի կարելի փողոցայից իշխանություն վերցնել, քոտակ սանձելով LGBT-ների, աղանդների ու սառասնյակի ալիքները, դու ջոգում ես? Դու ջոգում ես, որ իրանք վաշխառուներ են իրանց բնույթով, ինչ որ քեզ տալիս են, հետո հազարապատիկ տոկոսով են հարամիի պես, ինչը որ արգելված է իսլամում, հուդայիզմում եւ քրիստոնեության մեջ, ինչի համար Հիսուսը տաճարի առաջ է դրանց սեղանները շուռա տվե կյանք։ Դու հասկանում ես, դու Հիսուս ցիտող մարդ ես, ասում ես Աստվածաշունչ ես կարդացել, անեմ հասկանում ես։ Ես այս բանը շատ վաղուց եմ հասկացել։ Իրանց միջոցով եթե դու գաս, հասկանում ես, միջոցները, ճիշտ նպատակը չի արդարացնում միջոցները։ Դու տանում ես քոքված շունանասուն հայվաններ են, որ դու իրանց հետ ես աշխատում, դու էլ ես շնանում, անասունանում, հայվանանում։ Դու դառնում ես ուրիշը։ Դու դառնում ես ուրիշը, լրիվ։ Ու քո են մնացածի են ում որ յանամ թե մերժում եք, ու ինչ ասում են Լագոտը։ Լագոտյան ինչ ես ասում։ Յանամ դուք ուրախ եք, որ Սերժի ռեժիմը վերջացել է։ Ռեժիմը ձեր տունն է, արա, հորդ հարցրով ոնց է ձեզ ռեժիմին պես պահում։ Ինչ ռեժիմ, արա, ինչ էշություն ասես չեք խոսում։ Նույն Նիկոլը, նույն դուք, ինչ էշություն, եզություն ասես չեք գրում, չեք անում։ Ով էր լսել լրատվականների դեմ այդ ապուշությունը, իմենը Սերժ Սարգսյանի օրոք այնքան ազատություններ եք ունեցել, այնքան ազատություն եք ունեցել։ Բայց ձեր մազին չէր կարելի, չէ կպնել, դրանից եք չէ լկստվել, հաբրգել։ Չի կարելի չէ ձեր նմաններին դրսից ֆինանսավորողների մազին կպնել, որովհետև հենց որ ձեր նման ոչիլներին ձիխլաֆոս ես փչում, գալիս են եվրոմիութենական, չգիտեմ այնտեղ ամերիկյան դեսպաններ ու ասում են, «Ոյ, դիկտատուրա, տեսեք քաղաքական բանտարկյալներ, բան, այնտեղ ունեք մի քանի տենց էթնոգրաֆներ, բան, այնտեղ Սորոսի փեշի տակից չեն կարող դուրս գան»։ Իրանք սիրում են ծռերին հերոսացնեն, ծռերին հերոսացնող հոդվածներ գրեն, ինչ որ Սորոսն է փոխտվել օրհնված է։
Ինչը որ Սորոսը փող չի տվել ու Սորոսի ծրագրերի դեմ աշխատում, նրան պետք է անվանել ռեժիմ։ Ու եթե հանգարտ ձեր ոչ շլոտած գլխներից ինչ որ մաս պակասեր, պետք է հանեք, որ ինքը արյունարբու, ինքը չգիտեմ մարդ, սպանող, վարչապետ է եւ այլն եւ այլն։ Իշ կայֆա չէ։ Որ նույնիսկ ձեր ծռերի ապուշությունը, որ դուք կազմակերպել եք, նույնիսկ ատեղն հենց արեց, որ ձեզնից ոչ մի մաս չպակասի։ Որովհետև իր միսիան Արցախն է, ու вообще սա հայ ազգի միսիան է Արցախը։ 6 տարի մեջ առաջին անգամ մենք չենք թողել, որ մեզ կոտորեն, մենք չենք թողել, որ մեզնից հող պոկեն։ Առաջին անգամ։ Այսինքն շուռ է տվել, կոնկրետ է Տիտանիկը վերցրել է, այսբերգից աչա քաշել, սիրուն, այսինքն իմի լողում ենք այսբերգի կողքեր, այսինքն լողում ենք մանրից, մենք խոդով։ Ու գալիս եք դուք ու ուզում եք էլի տանեք թափեք, տանեք խփեք այսբերգին էլի։ Մեզ вообще революция պետք չէր, էվոլյուցիան достаточно։ Ու այդ էվոլյուցիան գալիս էր, բայց էլի Արցախի հարցի վրա սախակավ, չէ։ Մարդկա ուզում Արցախը ռուսական մանդատի տակ մտցնի սապոգի տակ։ Բերի ռուսական խաղապահ դնի։ Մարդկա ուզում է ՆԱՏՕ-ն գանդե կանգնի։ Այս դյազնի ասում է ոչ դուք, ոչ դուք։ Մենք ենք կռվել, մենք ենք զոհվել, մերն է։ Մենք կկանգնենք։ Դուք մեզնից ինչ որ չար բան տեսել եք, այսքան վաղ տեսել եք, մենք անկարծակվենք ձեր վրա։ 6 դար տեսել եք, հայգա ձեր վրա արծակվի, չէ։ Դե ուրեմն յան տվեք ստուց։ Դուք կարեք 6 դար ապրեք առանց ոչ մեկի վրա հարցակվելու։ Մենք կարացել ենք։ Թողեք մենք մեր համար ապրենք։ Այս է սաղ բազարը։ Յանım դու էլ հպարտանում ես, իբր ինչ-որ ռեժիմ ես տապալ։ Դու գրողոցը գներ մի հատ Սադամ Հուսեյնի ռեժիմը մի հատ տապալ էր, գայր տնենք ինչ անցար է տեստը գնա։ Բաշար Ասադինը չեք սիրում, չէ՞, կյանք։ Գնալ մի հատ Ասադինը դա Պիրիվարոտ արաբան, Դամասկոս մտել, ասում քացով դռները բաց բան, այնտեղ հերդ կգնա, այնտեղ տոլերանտության, մոլերանտության տես լեկցիաներ կկարդա բան։ Մեկ ելնի քննարկի ձեր կապերը ինչ որ մուսուլման եղբայրների գորշ գայլերի հետաքրքիր կառուցվածքների հետ, հա։ Պրոթուրքական շնահայվանները պետք է գան ինչ որ մեզ ինչ որ ասես պրոռուսական հանեն ու դրանով այդ պոպուլիստական էշությամբ պետք է իշխանության մտնենք ու մենք հող կորցնենք ու մենք կյանք կորցնենք ու դեբիլ չենք արել դեբիլը դուք եք որ այս դեբիլի բերել եք իշխանության մի հատ արտակարգ իրադրության պայմաններում երկիր կառավարել չգիտի ինչ բան է ոչ մի բան չգիտի հասկանում ես Նիկոլ ջան քեզ ամերիկան բերեք գցել էր մեր երկրի վրա որտեղ ոչ մի բան անել չգիտես Ոչ մի բան, որտեղ ում մոտեցել են, ասենք իմ կատեգորիայի մարդկանց, մենք հրաժարվել ենք իրենց հետ համագործակցենք։ Որտե ես կարդացել եմ, որ հող պետք է հանձնվի, ես ընդել չեմ աշխատել, իրենց հետ չեմ աշխատել։ Ես չեմ գտնում, որ պետք է մենք հող տանք ինչ որ մեկին, որ Սերգոն լավ ապրի։ Ես դրան դեմ եմ, ես հող պահող տղա եմ, ես տղա եմ չեմ տալի։ Դուք ղզողլան եք տալիս եք։ Ղզիկ եք դուք։ Ոչ դու, ոչ Լևոնը ոչ մի բանի համար կռված չկաք։ Ոչ մի բան արած չկաք։ Ոչ մի բան։ Դրա համար դուք կռվածներին վերջին մարդիկ եք, որ կռվածներին կարակ вообще ինչ որ պիտակ դնեք, ինչ որ բան ասեք вообще ինչ որ բան ասեք, առհասարակ։ Ու ինքներդ ձեզ անվանեք մի քախանրույթ են, որպես քախանրույթ ունենք այսպիսի կարծիք, այնպիսի դրա մամա։ Ոչ մի բան չունեք։ Ոչ միայն ձեր թակավորն է մերկ, ձեր թակավորը մերկ է, որովհետև դուք սաղդ եք մերկ։ Սաղ ձեր թևը, ով որ այդ Փողոցակրատյան բերեց հաստատեց, այդ ամեն ինչը կատարվել է մարտի 1-ի ոգով, այդ ամեն ինչը կատարվում էր նախ եւ առաջ որպեսի լիներ ուկրաինական սցենարով քաղաքացիական պատերազմ, հետո դյաձերը կատղեին ձեր վրա, դյաձերը ձեր արունը թափեին, դուք էլ այդ արունը դնեք մի հատ թղթի վրա, գայք եվրոպական նացիաներ մտնեք, այն մյուս փայը գնա ռուսական նացիաներ մտնել, ասել, ահա, այս սրանք դիկտատոր են, իրանք վատ բան են արել, հանեք երկրից վտարեք, մենք գանք այդտեղ սիրուն հանձնենք հողերը, ինչ որ պետքա, ոնց որ պետքա ձեր համար կանենք։ Ոնց որ հիմա այն Նիկոլի ինստրուկտաժը ստանում States and Dates Նիկոլետ ինստրուկտաժով է ապրում, դա համար արխային է, ինչ եզություն, դեբիլություն ասես չի անում, ես շատ կուզենամ իմանամ, ինչի երբ որ սաղ տարածաշրջանը Բալկաններով, Եվրոպայով, չգիտեմ ինչով հանդերձ սաղ գիտեն կորոնավիրուսի դեմ ոնց է պետք դիմակայել, ոնց է պետք Իտալիայից եկած թռիչքները կարանտինի ենթարկել, կարանտինը ոնց է կազմակերպվում, այդ սաղ տարածաշրջանը գիտի, այնտեղ արդեն չգիտեմ Թիֆլիսում փողոցների քիչում լեզուով լպստելով մակրեն բանանեն, դիզինֆեկցիա անեն, ինքը կանգնած բան մեղրիում գոռում է Ապրիլյան պատերազմը եղել է հայկական կողմի պատճառով, հայկական կողմն է անից արել, որ Ադրբեջանը գա ու հարձակվի, ու մեղրի ժողովուրդը կանել է, դեբիլ ծափ են տալի, բայց չասես այ ախլոս, այ վարդուշտյա, գնա տոլմետ պատի,
Դու գիտես ինչ է նշանակում, որ գալիս է մեր հայվան անասուն վարչապետի օֆիսից ու ասում է, որ դու ես մեղավոր, որ քո վրա հարձակվել են։ Վարդուշտիա, հասկանում ես, որ այդ արտահայտության տրամաբանական իրավաբանական փաստացի ավարտը ըլնելու է, որ մեղրին էլ հայկական չի լինելու կյանք։ Հայկական 100% չի լինելու, հետո ինչ որ պահ ծնկաչոք աղոթելու ես, որ քեզ թուրքը չվերցնի, այլ գոնե պարսիկի ոտի տակ ընկնես կամ ռսի, ու որ այդ քո վարդուշտիայի 6 դարյա ավանդույթն է, այդ փնթի մտածելակերպի հետևանքն է։ Ես որ տենում եմ կանգնած ծափ են տալի, որ պատերազմ եղավ, որովհետև ինքը իրան սենց Հայաստանն է մեղավոր, որ Ադրբեջանը ամբողջ առաջնագծով եկել է դիվերսիոն գործողություններով իր սաղ սպեցնազով հարձակվել է Արցախի վրա, որ հետո գամատնի Հայաստան, նպատակը այդ էր։ Ու որ այդ դեբիլ հայվանը հիմա ապրիլյան հանձնաժողովել է անում այս օրերին, ու այսենց այդ խոսակցություններով քեզ կորոնավիրուսի ճիրաններն է գցեց, եւ որ անում է տենց հայտարարություն, նշանակում է, որ քեզ զրկում է քո սահմանները լեգիտիմացնելու հնարավորությունից, հասկանում ես, դու դառնում ես վարփանտեր, ոնց որ 20-ականներին։ Հետո կամ գալիս է 21-րդ հաղթական կարմիր բանակն է քեզ ասում, ոնց պետք է շնչես, արտաշնչես, ու լերին նկարը կախես պատիցդ։ Կամ էլ ասեցի պարսիկը, դե Խամենեի բանով կաղոթես կերնուս, տենց կուտես, տենց կխմես։ Եթե բախտավոր ես, եթե չընկնես Թուրքիա թաղանի տակ, ինչ շատ մեծ եթե է, որտեղ այս եթիմին գնացել լսել է, կորոնավիրուսից պաշտպանվելու փոխարեն, տնտեսության մասին մտածելու փոխարեն, պետություն մտածելու փոխարեն, մտածել ես, հեսա, հա, ճիշտ ասում Նիկոլը, ակազիցը, Քոչարյանը ունի 4.5 միլիարդ, Միքայել Մինասյանը ունի այսքան միլիարդ, այս սաղ միլիարդները վերցնելու է քո Նիկոլը, քո սրդի փրկիչը վերցնելու է, բերի այսպես լցի իմենը քո վարդուշտյայի այսպես սեղանին, ասելու այս թփի տերևները մի հատ այնյան քշի, այս միս էլ մորացի վարդուշտյա ջան, սրանից հետո դու մենակ սենց ուտելու ես Angus beef, ու вообще դու տավարել չես պահելու, Շոտլանդիայից հատուկ չվերթով քեզ մի հատ էս սիրուն էլի, ոբշեմ, այս միլիոնը քեզ վարդուշտյա ու դու սենց ապրելու ես, դիշովի էշություններով եք ապրում։ Ու պետք է դա ասվծվի ըստ ձեր Հայկոյի, հա, պետք է ասեմ, որ հասկանաք, որտեվ ասող չի եղել։ Որտեվ ձեր այդ մտքի կարճությունը սաղ կրված տղեկը սաղ գիտեն, որ կրվել է, արցախցի գիտի, ինչքան բան եք մտածում, էլի, ինչքան կարճ է ձեր մտածելակերպի տրամաչափը вообще։ Իրանք սաղ այդ ամեն ինչը հասկանում են, ներողամտաբար արցախցին ձեն չի անում։ Ձեն չի ասում։ Բայց ես մենակ մի բան եմ ասում, այդ բոլոր տենց հայտարարությունների տակ ծափտվողն են Քրիստիկ Պողոսյաններին, նույն Ալենին։ Եկեք դուք գնացեք առաջնագից 20 մետր հեռավորության վրա թուրքական դիտակետից, առնվազն 4 ամիս ասկետիզմով զբաղվեք, այ իմенно այդ հատվածում։ Հետո նոր հասկացեք ինչ բան է հայրենիքը, պետությունը, ինչ բան է պետություն պահելը, որ դուք չվայրահաչեք ձեր եկեղեցու դեմ, չվայրահաչեք ձեր բանակի դեմ, չվայրահաչեք ձեր հավատքի դեմ ու չթողեք որևէ մեկը վայրահաչի։ Դա չի նշանակում ընդունեք բոլոր թերությունները ու սխալները, ոչ։ Բայց այս մարդը հիմքերին է խփում, հասկանում եք, ինքը չի գալի ասում, ստե, պատուհանը մի քիչ փոշոտ է, եկեք ժողովուրդ ջան, մի քիչ սենց մաքրենք, ինքը գալիս է քո ֆունդամենտին բուլդոզերով կոնկրետ խփում է, կոնկրետ տակդ փորում է, հիմքերդ, հենասյուներդ է փորում, դու իրան բերել ես քո պատուհանները լվա, ինքը քո շենքի ֆունդամենտի սյուները դրանց տաշու քանդում է, հասկանում ես, տոն է տա քանդում, էլ ուրիշ ձև չկա բացատրելու, ես չեմ հոգնելու, ամեն օր այսպես բացա, դու հոլի մի հատ փորձվի մի հատ դեբիլ լայվ անես, ու քո դեբիլ լակոտները հելնեն իմ ազգային ժողովից, այդպես դեբիլություններ դու ստան։ Դուք հələ փորձվեք այս լրջագույն խնդիրների դեմ դիմաց կանգնած, այս ջրիկություն շոուն բերեք լցնեք մեր առօրյա։ Ես Facebook եմ բացում, Իսրայելի մերձավոր արևելքի ժողովուրդը, պարսիկները լուրջ թեմաներ ա գրած։ Լուրջ թեմա մարդիկ կիսվել են, որ Պոմպեոն հանկարծ որպեսի Իրանի դեմ ռազմական էմբարգոն, որը պայմանագրորեն ավարտվում է 6 ամսվա մեջ, որպեսի դա երկարաձգի այդ էմբարգոյի ժամանակաշրջանը, դիվանագիտական տրյուկ է գործում, որպեսի ցույց տա իբր թե ինքը դեռևս միջուկային համաձայնագրի մասնակից պետություն, որպես խնդրում է, որ մակում էմբարգոյի ժամանակահատվածը երկարաձգեն։ Ես սա կարդում եմ իրանական լրահոսում, ես պարսիկ ընկերներ ունեմ իմ Facebook-ում, իմ սիրիացի ընկերները գրում են, որ Թուրքիան Իդլիբում եզություններ է անելու,
որոնտեղ համավարակ կատարածված, որոնտեղ ինքը լուծումներ չի բերում, որպեսզի սրանք բունտ անեն սիրիական ռեժիմի դեմ, ռուսների հետևում էշություններ անեն։ Սենց թեմաներ ա գրած, ժողովուրդ ջան։ Ամերիկայի ժողովուրդը գրում է, որ այս պոպուլիստ հայվան Տրամպը, ով որ դեմոկրատը Տրամպը քրֆում, ով որ հանրապետականը քֆրտում է բանը Բայդենին, Գեյթսին ու այն մնացածին։ Ես շատ գեղեցիկ խճանկար ունեմ իմ լրահոսում։ Հայկականը նայում եմ, Ալենի Ռոժնա, այն դեբիլ հայվանի փրչոտը տենց էլ չսարքած ստորին ատամնաշարի ապուժ լայվն է, ապուշություն, սա ղժում են։ Սաղ վրեդ ղժում են։ Հասկանում ես ինչ վատ բան է, որտեղ դուք Հայաստանի Հանրապետության թիվ 1 դեմքերն եք։ Սաղ լրահոսը ղժում է ձեր վրա, ձեր մասին չի կարելի լուրջ խոսալ։ Ռուսաստանի դաշնությունում լրջագույն էլիտաների միջև պայքարա գնում, լրջագույն, խորագույն, կրիզիսա, բիզնեսը կարող ասես вообще էլի սպրտնած ընկնի են, դե կարող է սոցիալական բունտը հելի սաղի սրբի տանի, որ 1917-ը вообще թեթև թիթերերև այդ ամեն ինչի հանդեպ։ Ատեղից մերձավոր արևելքը իրար խառնվի, սաղ գան կաշն թափվի իրար վրա, որ Ամերիկան դրան դեմ չի, որտեվ ամեն անգամ որ սաղ աշխարհը կաշայի մեջ խառնվում է իրար, իրանք սիրուն են դնստած, վերականգնում են իրանց տնտեսությունը, վերականգնում են դոլարի գերակայությունը, ոսկու ռեզերվները նորից լցվում ուրիշ պետություններից թալանած ոսկու ռեզերվների հաշվին ու գնաց կայֆը կյանք։ Դու ինչով ես, ինչի պետքա իմ հասարակության մակարդակը իրավագիտակցել, вообще գլոբալ մտածել է, ինչի պետքա այսքան ցածր պլինտուսային մակարդակը լինի։ Աշխարհից խաբար չեք ինչ է կատարվում։ Անցած դարասկիզբը, դրա նախորդած դարասկիզբից չեք սովորել ինչ է կատարվում։ Դարը մեկ վերաբաշխում է լինում ամեն ինչի։ Աշխարհի ուժեղ տղեկը հավաքվում են, ասում են այս թաղերը իմն են, թաղերը իմն է, ստեյով էս ինչ ապրանքն ասնելու, ստեյց այսքան տոկոս իմ տղեկին է գնում, այս ինչը սենց, այն ինչը նենց, սաղ աշխարհը տենց է ապրում։ Մենք ինչ ենք անում, правильно մուկ ենք տշում, դուս են գալիս ազգային ժողովի ամբիոն ու քրֆում ենք իրար։ Հետո այդ քֆուրը դառնում է լրահոսի թեմա։ Ոչ ոք Արցախի հիմնախնդրից հարցեր չի տալիս, ոչ ոք չի խոսում, թե Լավրովյան հայտարարության հետևում ինչ է թաքնված, ընդ որում շեշտում եմ։ Լավրովյան հայտարարություն ոչ միայն Արցախի վերաբերյալ, այլ Ադրբեջանի, Հայաստանի եւ Վրաստանի հանդեպ իր հայտարարությունը։ Եվ դա դիտարկել Ռուսաստանի ներքաղաքական շահարկումների տեսանկյունից։ Ինքը ձեզ չի ասում ձեր սիրուն աշկերի համար, ինքը ասում է Ռուսաստանի սիրուն աշկերի համար։ Ուխիչը պետք է ասի Ռուսաստանի սիրուն աշկերի համար։ Խի պետք ինքը Դարդանի հայի սիրուն աշկերի համար։ Խիարա Ինքը ձեր ինչն է, դայա կտա, մերը տա, հերը տա, ով է ինքը քո, դաշնակիցը տա, really, եթե դաշնակիցը տա, ինչի ես իրա հետ, համատեղ, համագործակցությամբ աշխատող ձեռնարկությունների դեմ, ապօրինի գործեր հարուցում, դու ինչ ես իրա ռազմական բազայի վերաբերյալ, ինչ որ լիգիտիմության խնդիրների դավթարներ հանում վերանայում, ժամանակ առ ժամանակ սպառնում, դու ինչ ես իրա մեջքի հետևում, քու արևին իրա դեմ աշխատող Լուկաշենկոին զամ, դու չես ջոգել, Լուկաշենկոն вообще Բելարուսիան որպես երկիր, Ռուսաստանի պարտիզանական ջոկատնը արևմուտքի դեմ, դու չես հասկացել, արայ դեբիլ։ Ոնց կարելի է այս ամեն ինչը չընկալել, չի լինելու կուրսի փոփոխություն դեպի պոլնի արևմուտք, որի հետևանքով մենք ընկնենք պոլնի Ռուսաստանի տակ, չի լինելու, որտեղ այդ ամենատրամաբանական լուծումը մեր շահերից չի բխում, իրանք իրենց բազարները թողանեն, բայց դու այդ սաղ բազարի ընթացքում պետք է այսպես մինչև ատամները զինված, չոտքի Արցախի հիմնախնդրի մասին, չոտքի տեսլականով, Արցախ Սփյուռք Հայաստան, որտե հայ դուր ծեծեց ռուսը, ամերիկացին, թուրքը, պարսիկովը դուր ծեծի, բացում ես ասում ես Ղարաբաղը չլինելու Ադրբեջանի կազմում, շխ փագում ես, հելում գնում քնում ես, էլի գալիս են, Եհովայի վկաների պես գալիս են, չէ, ռուսն է գալիս, գերմանացին է գալիս, անգլիացին է գալի, իրանք իրենց նավթամուղերի հաշվարկներ ունեն, իրանք իրենց ազդեցության գոտիների հաշվարկներ ունեն, իրանք ունեն ռազմավարություն, իրանք ունեն իզմ, բան որը չունի Նիկոլը, ինքը գալու է այդ իր իզմի քարոշչությունը քեզանի, գալու է խփի դրանը, ասի դուք հայտնաբերել եք Աստծուն բան, էլի, այդ Աստվածն էլ մենք ենք, մեր երկիրն է, մեր տեսլականն է, մեր ռազմավարությունն է, մեր մտածելակերպը, այս պայդրությամբ աշխարհի երեսին թիվ 1 Աստվածն է։ Հայը պետք է բացի ասի, вообще ախպեր ջան, մի րոպե, հարգում եմ քո Աստծուն, լավ ես անում, ինչ անում ես, քննադատարին Զարեթ Սիրեսյանն եմ, բայց ես էլ իմ Աստվածը ունեմ, թե բա ով է քո Աստված, ախպեր ջան, իմ Աստվածն էլ Արցախն է, կյանք, ուզում եմ Արցախը սա, հողերով իմը լինի, մի քիչ է որ բզբզեք, ասենք մուշնուս ասումն էլ է մերը, բայց հələ որ ինի պրոստ ուզում եմ իմ համար հանգիստ քնեմ, դուք դից պես տղեկով բան, կարեք այդ բազարը, ես հին ազգ եմ, ես մեծ եմ տարիքով, 5000 տարեկան եմ, դուք գնացեք այդ ձեր բազարը արեք, հետո կգաք էլի կխոսանք, շխսին ու դուրը փագում ես, գնում քնում ես քո համար։ Բայց ամեն տեղ, որտեղ հայ դուր թակեց այդ ուժը, ինքը պետքա նույն պատասխանը ստանա, ինքը անընդհատ պետքա այդ նույն պատասխանը ստանա։ Դու չպետքա մուրաս, դու ոչ միտեղ չպետքա լուծում մուրաս, դու ոչ միտեղ չպետքա փող մուրաս։
Ամբողջովին պետքա լինես ինքնաբավ, Սփյուռք, Հայաստան, Արցախ միացած աշխատես։ Իսկ այն հայ գործարարներ, ձեռներեցներ եւ այլն, որ այլ պետությունների հետ կապված իրենց եկամուտի աղբյուրներով գտնվում են ավելի մեծ կախվածության վիճակում, իրաց ասում են մի քիչ մի րոպե, բայց ձեր փողը այդքան է պետք չի, սպայդրությամբ կամ այնպես պետք է, որ մենք ոչ մի փողային զիջում կամ այնտեղ ուրիշի բացինք են գա հայկական հողբանը, դες բաներ չենք ուզում։ Սա բանակցելու վրա է, սա խոսալու վրա է, բայց դուք խոսալու շնորհք չունեք։ Դուք ամենաանշնորհք իշխանությունն եք, որը երբևէ եղել է հայոց պատմության ողջ ընթացքում։ Ու դու ալեին, դու մնալու ես այս քո հայտարարությամբ մեր պատմության էջերում։ Հասկանում ես, դուք լինելու եք պոպուլիզմի դասընթացի կարկառուն օրինակներ, ասենք պատմության դասատուն ապագայում այնտեղ չգիտեմ 2050 թվի Նիկոլի սիրած, երախուն կանչելու է գրատախտակի մոտ, ասի բալիկ ջան, նկարագրիր հայոց պատմության պոպուլիզմի ժամանակաշրջանը։ Այնտեղ ինքը ասում է բալիկը Вообще, в принципе, Լևոնի թվից էր սկսել, հետո 20 տարի պերերի վեր եղել, մեկ է սկսեց մեծ թափով ավելի զարգանալ 2018-ին։ Okay, 2018-ից 2020 թվական Հայաստան, հայոց պատմության էջերին հայտնվեց պոպուլիզմի ժամանակաշրջանը։ Ապրես բալիկ ջան, ներկայացրու խնդրեմ ամենահայտնի օրինակները պոպուլիզմի։ Նիկոլ ջան, լայվերդ։ Ինչ era պատմվելու։ Ալենի ասածը, Կապտամազիկի ասածը, Լուլուի ասածը, Արփի ասածը, չգիտեմ այնտեղ այսօր Վիկտոր Ենգիբարյանը այսօր բան արել, ինչ արել, ասել է Հայաստանը ամենառազմականացված երկիրն է ամբողջ աշխարհում, աշխարհի ամենառազմաշունչ, չգիտեմ ինչ էսյան էի ասած, սեշություններ։ Այդ երեխեքը սիրուն կյանք, ասես պատմելու են դասը, ասեն ապրես նստի 5 ցավը տանը։ Հա? Ոնց որ այսօր Եվրոպայում մեր երեխեքը որ գնացել են դպրոց, իրանք պոպուլիզմի ժամանակաշրջանի մաս, պոպուլիզմը որպես Մուսոլինիի բան տրենդ, հասկանում ես։ Հետո դրան հաջորդում է, ասենք Մուսոլինիի անկումը, ներկայացրեք ինչպես Մուսոլինն այսպես իշխանազուրկ դարձավ։ Հետո ով էր առաջին կինը, որ թքեց Մուսոլինիի երեսին խոսքի։ Բա քեզ պետք է սենց ավարտ։ Դրա համար հիմա սիրուն որպես ես օպերան սիրուն եզրափակում ստանա, ես քեզ ասում եմ Արի դու ցեղասպանության ոգեկոչման օրը տենց copy paste էիր արել իմ այդ ազգային ռազմավարության վերաբերյալ ամբողջ տեսլականը սիրուն դասը սովորել էիր Արի այդ տեսլականի շնչին համաձայն ոգուն համաձայն ոչ թե դուխին է ոգի հայկական Արի դու հրաժարականը դգրի ու կազմի ճգնաժամային կառավարություն այնպես որ ոչ մի պոպուլիստ շունչ շանգել հայվան, ոչ մի փողոցային, ոչ մի սորսազգի, ոչ մի լակոտ, որ քեզ տեսել ներշնչվել է ու էշեշ լայվեր է անում։ Չգա իշխանության, որովհետև իշխանությունը դա մի բան է, որը պետք է լինի գործից հասկացողների ձեռքին։ Անփորձներ, անգործներ, երբևէ ոչինչ չկառուցած չազատագրած կերպարներ ոչինչ անելիք չունեն իշխանության ղեկին։ Ինչքան լնգուլավազ են պահպանակները, էլ չգիտեմ, մի քանի երեխեք կան լայվեր են անում, տիպը իրանք սաղին են մերժում։ Չկա տենց բան։ Դուք մերժելով ցանկացած ղեկավարի, ընդ որում Նիկոլն էլ, ցանկացած հայոց նորագույն պատմության ղեկավարի, դուք մերժում եք հայոց պատմությունը։ Իսկ դուք շատ փոքր տզրուկներ եք, որ դուք այտենց դες պահեք։ Դուք ջոգել եք ձևը որն է, դուք ջոգել եք, որ հիմա ով որ հելնում ասում է, ես դեմ եմ Սերժին, Լևոնին, Քոչանին, Նիկոլին, հա, այտենց սաղ գալիս են, թազա ֆրուկտ է ծնվել, այս փրկիչ է գտնվել, այդ փրկիչը պետք է դառնա, այտենց չի։ Պետությունը ռազմավարություն է, ինքը շկոլաներ է սիրում։ Այս բոլոր ձյաձերը, որ այսօր փառքած ծովող չեն, բոլորի հետ ճիշտ բանակցելով հասկանալով ինչ է եղել մեր պատմության նորագույն էջերում։ Սիրուն ֆորմուլաներ գտնենք ու առաջ գնանք, առանց իրար նալելու, առանց իրար ոչնչացնելու, բնաջնջելու, առանց քաղաքացիական պատերազմի տանելու, մոռացեք։ Չկա այտենց մեկը, որը ավելի լավն է, քան մյուսը, համեստացեք մի հատ։ Տիպը դուք էս ինչից լավն եք, դուք այն ինչից լավ, չկա այտենց բան։ Բոլորը հավասար են ՀՀ սահմանադրության ու Աստծո առջև, բոլորը։ Փրկիչներ չկան, փրկիչը մեկն է, Հիսուսն է, երբ որ կգա, ինքը կասի։ Էդ էլ ձեր ասելուն բան չի։ Այսքանը։ Նիկոլ ջան, գրի հրաժարականը, որովհետև չես հասկանում։ Այդ ցանկալի կլներ։ Չես գրի փորձանք ալնելու։ Գիտես Ֆաթիմայի գաղտնիքը, երրորդ նամակը,
որը քույր Լուկիան իր հետ է պահում монастырում։ Պետք է իմաներ սրա խորհուրդը, որ Աթենգազ ես քեզ կպատմեմ։ Ինքը շատ լավ խորհուրդ է, ինչի երեսից Հռոմի պապերը Իրանից հետո հələ որ սխալ են իրանց պահում, այնց ոնց որ դու ես քեզ սխալ պահում։ Ու դրա համար շատ սխալ իրադարձություններ են աշխարհում կատարվում։ Կորոնավիրուսը վկա։ Այսքանը Աչիկներ ձեզ, շատ մերսի, որ միացաք, լսեցիք, շատ մերսի, ամեն անգամ, որ սենց մեր օրը հարամ են, սենց հելնելու ման, նենց հանում սաղի սիրտը հովանը, պակա, բարի գիշեր։